2009 թվականին, երբ Superstar-ը սկսվեց, իմ կյանքի ամենադժվար տարին էր, իմ կողքին ընդհանրապես մարդ չկար, ոչ ոք չի սիրում մարդուն զարգացնել, մարդիկ միշտ սիրում են ամեն ինչը պատրաստ տեսնել, եւ այսօր, երբ որ այդ նույն մարդիկ ուրիշ ձեւի հարաբերություն են փորձում ստեղծել, ես պարզապես նույն մարդն եմ, ես չեմ փոխվել, հանգամանքներ են փոխվել իմ կյանքում, բայց ես նույն Ամելիա, ես գիտեի Արդյոք հենց այնտեղի կոտրվելը նպաստեց, որ դու մնաս ոլորտում, բայց չերկես։ Հայտնություն տվեց, բայց ես իմ մեջից կոտրվեցի։ Ումից էր վիրավորվել։ Եթե դու ունես այդ իրավունքը նրան զարգացնել, սովորացնել, պետք է շատ զգույշ լինես քո ամեն խոսքի մեջ։ Կարոտը շատ-շատ էր ինձ խեղդում, շատ դժվար էր ծնողից հեռու գտնվելը։ Քո ընտանիքը ժամանակին քեզ կոտրել է, թե թևեր է տվել։ Իմ հայրն է ինձ կոտրել, ես հիմա ծնող լինելով հասկանում եմ ինչու։ Բայց չափազանց խիստ և չոր լինելը շատ է խանգարում երեխաներին։ Ունեք բիզնեսներ Երևանում, Երևանից դուրս։ Ես ուրախ եմ, որ մենք զրոյից ենք հասել հաջողության, որովհետև այդ ժամանակ արժեքը իմանում ես։ Տեղյակի դիմելու մասին չեմ մտածում։ Կան բաներ, որ մայրը պետք է անի, ինչքան էլ որ դժվար չլինի։ Մտածում ես երկրորդ, երրորդ երեխան ունենալու մասին։ Դավիթ ասում է, չորսից պակաս չպետք է լինի, ես չգիտեմ երբ եմ հասցնել։ Հաղորդման գործընկերն է Implantum Ստոմատոլոգիական և Կոսմետոլոգիական Կլինիկան։ Ինչի մաս է դու ինչի մաս է Լայֆրումում այսօր Աննա Դովլացյանն է, ողջույն Աննա։ Ողջույն։ Ոնց ես։ Լավ, շնորհակալ եմ։ Եվ ուրախ եմ հյուրընկալվել քեզ։ Ես էլ եմ շատ ուրախ, որ այսօր իմ տաղավարում ես, որովհետև նախ չբացահայտված կերպ արես, այսպիսի հարցազրույց չես ունեցել, և երկրորդ շատ-շատ էին ինձ գրում, որ ուզում են տեսնել քեզ և ճանաչել քեզ։ Հետաքրքիր է, ի՞նչն է պատճառը, որ երբևէ նման հարցազրույց չես տվել։ Այո, ճիշտ ես, նման հարցազրույցների ես չեմ մասնակցում, երևի թե պատճառը այն է, որ իմ հուզական դաշտը շատ ակտիվ է, բարձր մակարդակի վրա է և մի փոքր խուսափում եմ ուզվելուց։ Ես հուսով եմ, մենք այսօր քեզ ցավ չենք պատճառի, բայց կունենանք անկեղծ ու լավ զրույց։ Ահա։ Աննա, երբ նայում ենք քեզ կողքից, տպավորություն է, որ դու ապրում ես ֆիլմում, Instagram-ում, ամեն ինչ շատ սիրուն, ներդաշնակ ու այդ ֆիլմային կյանքը, այդ էսթետիկ իրականությունը հետաքրքիր է, որքանով է քո առօրյան իրականում, ոչ թե Instagram-ում։ Ես միշտ սիրել եմ իմ շուրջը շրջապատել գեղեցիկով և փորձում եմ ստեղծել այն, որպեսզի իմ ամենակնթարթը հաճելի լինի։ Ես կասեի գրեթե ամենագեղեցիկ և անկեղծ պահերը մենք չենք հասցնում ֆիքսել, նրանք չեն լուսաբանվում, չեն մեկնաբանվում, նրանք մնում են մեր սրտում, մեր տաքուկ անկյունում, այդ իսկ պատճառով երևի թե ներկայացվում եմ մոտ 30-40% Instagram-ում։ Instagram-ում ես սկիսվում եմ որոշ ակնթարթներով, իմ կյանքի դրվակներով, հիմնականում իմ գործունեությունն է, Կարինան է, Դավիթի հետ համատեղ լուսանկարներ ևս փոստում եմ, սակայն չեմ սիրում, որ անձնականը շատ-շատ է ծեծվում և շատ է քննարկվում։ Հետաքրքիր է, ինչպես փոխվեց քո առօրյան մայրիկ դառնալուց հետո, որովհետև թեպետ դու հասուն տարիքում մայրիկ դարձար, բայց հանի որ քեզ միշտ շատ ավելի երիտասարդ ու տարիքով փոքր ենք ընկալում, ինչ որ առումով մայրիկի կարգավիճակը սկզբնական էտապում կողքի համար անսովոր էր, քեզ համար ինչպես էր։ Ինձ համար էլ։ Մայրությունը դա աստվածային մի հատ բերկրանք է, որը երևի թե երջանկության ամենաբարձր աստիճանն է։ Կարինան մեր կյանքը ամբողջովին փոխեց, իսկապես այդպես է, երեխաները դրանք մեր իսկական հարստությունն են։ Իհարկե ամբողջովին փոխում է, մայր դառնալուց հետո զգայարաններդ ավելի են ուժեղանում, սիրտդ ավելի ուժեղ է բաբախում, մայրական ինստինկտն է արդեն խոսում, և քանի որ ես միշտ զգայուն մարդ եմ եղել, ինձ այդպես են ճանաչում, հիմա առավել։ Հիմա ավելի զգայուն եմ։ Իսկ ինչպիսին են մայրիկ ու դուստր հարաբերությունները։ Ես փորձում եմ Կարինային ընկեր լինել, ժամանակ առ ժամանակ խիստ եմ, քանի որ չես կարա խիստ չլինես, այս դարում ենք մենք ապրում, և համացանցը շատ-շատ է խանգարում, իսկ փոքրիկների մոտ արդեն փոքր տարիքից այդ կարծես թե հիվանդությունը արդեն ուզում է սկսվել, որպեսզի այդ ամենը չլինի շտկենք, մենք պետք է մի փոքր խիստ լինենք,
Չնայած որ փորձում եմ տանել նաև նրա կապրիզները, դե փոքրիկ է հիմա դաստիարակել շատ խիստ, մի քիչ սխալ կլինի։ Համենայն դեպս համ բարի եմ, համ խիստ եմ։ Որ ասում ես փորձում եմ ընկեր լինել, ինչպես ես փորձում դա անել այս տարիքում։ Ծնողի եւ երեխայի հետի կապը դա շատ խորը հոգեբանություն է։ Այսինքն փոքրուց արդեն պարզ է լինելու, թե ինչքանով է հետագայում նա ձեզ հետ կապված լինելու։ Երեխաներ կան, որոնք որ ծնողների հետ չեն կիսվում, որոնց մոտ ավելի շատ վախն է խոսում, հա, ինչ-որ բաներ փորձում են թաքցնեն։ Դա ես կարծում եմ, որ ավելի շատ ծնողի սխալից է գալիս։ Ինչ ուզում է լինի կյանքում, նա պետք է իրեն ապահով զգա, նա պետք է իրեն պաշտպանված զգա ծնողի կողմից, նա պետք է գա տուն և այդ ջերմությունը ծնողից զգա։ Չգիտեմ ինչքանով է ստացվում, շատ դժվար է պահել այն միջին բալանսը երեխայի հետ, երբ որ նա մեծանում են ապահով ընտանիքում, այսինքն ինչ ուզում է դա կատարվում է, սակայն պետք է այնպես անես, որ չափը չանցնի և նա երեսարաս չմեծանա, որովհետև երբ որ ամեն անգամ ասում ես այո, կլինի, կլինի, նա արդեն սկսում է որոշ իր կամ ինչ-որ բան չգնահատել, դա նրա համար սովորական է դառնում, կամ փորձում եմ այնպես անել, որ նա մարդուն չսպասի խաղալիքի համար, այսինքն պապան տուն ա գալիս, քեզ խաղալիք կբերի, որ իր մոտ ավելի ճիշտ սպասողական վիճակ լինի, այսինքն նա հայրիկին սպասի, այլ ոչ թե նյութականը, կամ նույնը ինձ, ինչ-որ մեկին։ Իսկ սահմանը ոչ ասելու որտեղ է, որովհետև տես իսկապես ես դու մեծացել ենք այնպիսի ժամանակահատվածում, երբ մեզ համար օրինակ որևէ նոր խաղալիք ուրախություն էր, հիմա երբեմն նվեր ընտրելը անգամ շատ դժվար է, որովհետև չգիտես երեխային ինչով կարող ես զարմացնել։ Ամեն ինչ կա, շատ ճիշտ ես, Ամելիա ջան։ Մեր ժամանակ ես կասեի նույնիսկ երազանք էր, ինչ-որ բարբի կուկուի տնակ ունենալը, չեմ ասում էլ մնացած բաները, որոնք որ հիմա շատ կան խանութրաներում, բայց հիմա ուզում եմ ասեմ, որ այդ ամենը շատ ավելի հասանելի է, և ես հենց դա է վախենալու, վտանգավոր է, որպեսզի երեխան չկորցնի իր ուրախանալու հատկությունը, որ նրա համար ամեն ինչ սովորական չդառնա։ Ես օրինակ բերեմ, օրինակ Կարինայի հետ, երբ որ գնում ենք խանութ կամ զբոսանքի, ասում եմ, Կարինա ջան, մաման գումար չունի, այս պահին ես չեմ կարա դա գնեմ քեզ, մենք պետքա գումարը աշխատենք, որ կարողանանք քեզ գնենք, այսինքն ինքը պետք է մնացած բալիկների հետ իրան ուրիշ չզգա, իրեն չզգա ավելի հատուկ, փոքրուց երեխան արդեն պետք է իմանա, որ ինչ-որ իր պետք է վաստակես, հենց ուղղակի նա չի տրվում, չեմ ուզում, որ նյութապաշտ մեծանա, որ շատ ուշադրություն դարձնի նրան, ես սիրում եմ իրեն գեղեցիկ հագցնել, բայց ես չեմ ուզում, որ նա չափից շատ դրա վրա ուշադրություն դարձնի, երբ որ ինքս ասում չեմ, ամա ուզում եմ մեր շորիկը հագնեմ, սա զրա հետ չի սազում, ես իր վրա ջղայն անում եմ, բայց այդտեղ չի ձևավորվում երեխայի ինքնուրույնությունը նաև։ Այո, իհարկե, նրան պետք չէ խեղդել, նա պետք է ազատ լինի, նա իր կարծիք ունի ծնված օրվանից, պարզապես պետք է մի փոքր ուղի տաս, որ նա այդպես զարգանա, և հետագայում թե ինչ մասնագիտություն նա իրեն կընտրի, ես չեմ ուզենա, որ նա շոու բիզնեսի հետ կապ ունենա, ես չեմ ուզենա, որ նա լինի երգչուհի կամ դերասանուհի, բայց եթե նա կցանկանա, դա իր ընտրությունը կլինի, և երբ ես տեսնեմ, որ նա իրոք տաղանդ ունի, ես չեմ խառնվի, ես կաջակցեմ, ես կօգնեմ, ես չեմ կոտրի նրան, ոնց որ ժամանակին ինձ են արել։ Դու ինքդ մարդ ես, որը բավականին երկար ճանապարհ անցավ վաստակելու այն ապահով կարգավիճակը, որը այսօր ունեք դու և Դավիթը, իհարկե քո կողքին շատ վաղուց արդեն Դավիթներ ու ամեն ինչի միասին հասակ, բայց դու այն կանանցից չէիր, որը նստեց ուղակի տանը և տղամարդը վաստակեց, բերեց ամեն ինչ, այսպես միասին արեցիք, ինչ էր ձեզ համար նշանակում այդ ճանապարհը անցնելը և ինչ որ առումով զրոյից հասնել հաջողության։ Ես ուրախ եմ, որ մենք զրոյից ենք հասել հաջողության, որովհետև այդ ժամանակ արժեքը իմանում ես, դու տեսնում ես քո քրտինքի արդյունքը, դու կարողանում ես ճիշտ վայելել, դու չես շռայլում, որովհետև շատ անքուն գիշերներ են եղել, այդ ամենի ետևում շատ դժվարություններ են եղել, մինչև Դավիթը առհասարակ ես շատ ընկճված մարդ եմ եղել, երևի թե կհիշեք 2009 թվականին, երբ Սուպերթարը սկսվեց երկարվեստի մուղին, այդ ժամանակ իմ կողքին ընդհանրապես մարդ չկար,
այն տարիներ, որ երևի թե իմ կյանքի ամենադժվար տարիներ, երբ ես Ռուսաստանից մենակ տեղափոխվեցի իմ տատիկի տուն սովորելու Ռոմանոս Մելիքյան երաժշտական քոլեջ, ծնողներիցս հեռու առաջին տարիներ։ Իսկ երբ որ ես եկել եմ Ռուսաստանից, մարդիկ պատկերացնում են, որ պետք է ունենա ազատ մտածելակերպ, դա իրականում այդպես չէ, որովհետև երբ որ դու օտար երկրում ես բնակվում, առավել ևս Ռուսաստանում, այնտեղ ծնողները ավելի են վախենում երեխաների համար և փորձում են ամեն ինչից հետ պահել, այսինքն գրեթե տանից դուրս չէի գալիս և նույնիսկ տարական շփուպ մարդկանց հետ ես չէի կարողանում։ Իսկ այդ ժամանակվա սուպերստարը երևի թե ամենաուժեղ մասնակիցներով էին բաղկացած, որոնք որ ունեին փորձ, որոնք որ շատ աշխուժ էին, ակտիվ էին, այդ ամեն ինչ շատ ընկճում էր։ Բացի այդ, երևի թե կարոտը, կան ինչ-որ որոշակի մանր, ընտանեկան խնդիրներ, որոնք որ խանգարում էին բարձր գլխով բեմ բարձրանալ, չգիտեմ, այդ ամենը զգացվում էր էկրանից այն կողմ, իսկ ես չէի կարող խաղալ, և մարդիկ այնքան պարզ այդ ամենը տեսնում են, կեղծ, անկեղծ, ուրախ լինելը։ Եվ ովքեր որ մեր կողքին էին, ժյուրի անդամները կլինեին մասնակիցները, կլիներ գրիմյորը, կլիներ, չգիտեմ, մաքրուհին, բոլորը, ոչ ոք չի սիրում մարդուն զարգացնել, ձեռքից բռնել, աճեցնել և հանցնել բեմին։ Բոլորը միշտ սիրում են պատրաստ տեսնել, արդեն հաջողություններին հասած, արդեն ուժեղ, իսկ երևի թե այդ տարիքում ես այդքան ուժեղ կամքի ուժ չեմ ունեցել, որպեսզի կարողանայի ճիշտ դրսևորեի, մարդկանց հետ ճիշտ խոսեի, թեկուզ հասարակի միտքը փոխանցեի։ Մարդիկ միշտ սիրում են ամեն ինչը պատրաստ տեսնել։ Եվ այսօր, երբ որ այդ նույն մարդիկ ինձ տեսնում են արդեն այս կարգավիճակում, հասում մարդ, մայր, հա, արդեն ուրիշ ձևի հարաբերություն են փորձում ստեղծել, ես պարզապես նույն մարդն եմ, ես չեմ փոխվել, հանգամանքներ են փոխվել իմ կյանքում, բայց ես նույն, Ամելիա, ես գիտեի։ Ավելի, նույն լացկան, դիտպես, քո մեջ վիրավորանք կա այն մարդկանց հանդեպ, որոնք այդ փուլում քո կողքին էին։ Չէ, վիրավորանք չի, դա ոչ մեկին չես կարամ, մեղադրես, դա պարզապես դու հասուն չես եղել այդ տարիքում, որպեսի կարողանայիր քեզ ճիշտ դրսևորեիր, պարզապես ես կուզենամ այդ ոլորտում, ովքեր որ ասենք երեխաներ են, փորձում են մասնակցել կոնկուրսներին, դասատուն երեխայի նկատմամբ դպրոցում, չգիտեմ, ինչ-որ ոլորտում, երբ որ մարդ փորձում է աճի, եթե դու ունես այդ իրավունքը նրան զարգացնել, սովորացնել, պետք է շատ զգույշ լինես քո ամեն խոսքի մեջ, քո ամեն ժեստի մեջ, քո պահվածքի մեջ, որովհետև եթե սխալ դրսևորես քեզ այդ անձի նկատմամբ, այդ երեխայի նկատմամբ, քանի որ նա քեզանից կախում ունի այդ պահին, դա կարող է շատ մեծ հետևանք թողնել նրա կյանքում, նա կարող է հրաժարվել իր երազանքից, նա կարող էր դառնալ օրինակ լավ երաժիշտ, բայց չդառնա, նա կարող էր դառնալ լավ գրող, չդառնա, որովհետև նա հիասթափվել է արդեն, իսկ մենք կարող ենք այդպես ունենալ շատ կորուստներ։ Աննա, բայց դու հասել ես, չէ՞, գալահամերգների փուլին այնտեղ։ Այո, մասնակիցներ, մենք այնքան լավ հարաբերություններ ենք ունեցել բոլորի հետ, ես ոչ ոք այդ խնդիր չեմ ունեցել, առհասարակ շատ թեթև մարդ եմ, ինչ-որ կոնֆլիկտներ, ինչ-որ բաներ չի կարողակի նման բան լինի, ես կամ շփվում եմ մարդու հետ, կամ չեմ շփվում, հասել էի բավականին, այո, բեմ բարձրանում եմ, բայց դա ինձ հաճույք չէր պատճառում, որովհետև իմ ներսը չէր ուզում երգել այդ պահին։ Ամեն դեպքում ես հասկանում եմ, որ կային կարծիքներ, ժյուրիի գնահատականներ, որոնցից դու վիրավորվում և կոտրվում էիր, թե պետ հասել էիր գալահամերգների փուլին։ Այո, ուրեմն այդպես էր պետք։ Ումից էիր վիրավորվել։ Ոչ մեկից, պրովոկացիոնալ հարցեր են։ Ոչ մեկից, ես սուպերստարից հետո էլ հանդիպել եմ նրանց հետ, ինչ-որ հաղորդումների գնացել եմ, այնպես է լինում, ոչ ոքի չես կարող մեղադրես, իրականում այդպես է, միգուցե ես էլ ինչ-որ չգիտեմ, թե կուս իմ գործունեության ոլորտում նկատողություն անեմ մեկին, բայց դա իրեն ցավացնի, պարզապես պետք է այդ ամենը այնքան զգուշ և նրբորեն նկատողություն անես, որ այդ մարդը
հասկանա ինչ ես դու իրեն ուզում ասել։ Աննա, ի սկզբանե դու փորձում էիր քո կարիերան սկսել որպես երգչուհի, բայց ըստ էության այդպես էլ դու որպես երգչուհի տպավորիչ գործունեություն չծավալեցիր այն իմաստով, որ չեղան քո կողմից շատ երգեր, տեսահոլովակներ, այսինքն բոլորը քեզ ճանաչում են, բայց ավելի շատ հիշում են քո դերերը, քան երգերը։ Արդյոք հենց այնտեղի կոտրվելը նպաստեց, որ դու մնաս ոլորտում, բայց չերգես, նոր ստեղծագործություններ չներկայացնես։ Այդ թվականին շատ բան տվեց, այսինքն հայտնություն տվեց, բայց ես իմ մեջից կոտրվեցի, ես չուզեցա երգեի։ Երևի թե պատճառ այն էր, որ իմ կողքին չկար մեկը, ով որ կարող էր ուշ տար ոգևորել։ Հետո հայտնվեց իմ վոկալի դասատուն, Լարյանան Մարտիրոսյան, շատ-շատ եմ իրան սիրում, մինչև այսօր մենք իրար հետ շփվում ենք։ Մենակ ինքնա հանդիսատեսների մեջ իմ մեջ այդ ցավը նկատել ու ինքնա որոշել իմ ձեռքից այսպես բռնի որպես ծնող, և այն հոլովակները, որոնք որ արվել են այդ 2009 թվականին, դա իր շնորհիվ է արվել, որտեղ ինքնա համոզել։ Աննա, պետքա երգես, պետքա անես, դա քոննա։ Արեցինք։ Երբ որ նա ընտանիքը կազմեց, ամուսնացավ, արդեն գնաց Ռուսաստան, գործունեությունը դադարեց։ Այսինքն երևի թե պատճառ այն էր, որ տաղանդը շատ քիչ է։ Միշտ այդ դժվար ուղում պետք է ինչ-որ մեկը, ով որ կաջակցի քեզ և ձեռքից բռնած կուղեկցի։ Դա շատ կարևոր է։ Դրանից հետո իմ կյանքում հայտնվեց արդեն Դավիթը։ Շատ ոգեշնչեց, շատ ուժ տվեց։ Այս ժամանակ գիտեք ինչն է հետաքրքիր, երբ որ դու մի բան շատ-շատ ես ուզում, երազում ես այդ մասին, բեմեր եւ այլն, եւ մտածում ես, ինչ որ մեկը տեսնի, օգնի, այդ պահին այդ մարդը չկա, բայց երբ որ հետո արդեն դու չես ուզում, այդ մարդը կա։ Այդ մարդը ասում է, ուզում ես երգես, երգի, ես ամեն կերպ քո կողքին եմ։ Եթե քո սիրտ ուզում է երգի, դու երգի, ինչ է պետք դրա համար։ Բայց արդեն ես չեմ ուզում։ Շատ-շատ ոգեշնչեց, երևի թե արդեն ուղենթեքվեց, բացահայտեցին, որ ես փաստորեն կարող եմ լինել նաև դիզայներ ձևավորումների մեջ, իվենտներ կազմակերպել, որտեղ առհասարակ ես շատ եմ սիրում դրանով զբաղվել։ Մյուս ճանապարհին դեռ կանրադառնանք, բայց հետաքրքիր է, հա, Դավիթը դարձավ քո ուժը, և տես դու խոսեցիր նաև այն մասին, որ հիմա բոլորովին ուրիշ կարգավիճակում ես, հանգամանքները ուրիշ են, ու այս առումով Դավիթը միշտ քո թիկունքին կանգնած է։ Որքանով քո այդ ընկճված իրականությունը փոխվեց Դավիթի հայտնվելուց հետո, թե հիմա էլ միևնույն է կամ պահեր, երբ ընկճված ես լինում, որովհետև դա ինչ-որ առումով նաև ներսից է գալիս։ Հիմա պարզապես հիշողություններն են իմ մեջ խոսում։ Իհարկե ուժեղ ես լինում ինստինկտյան, ժամանակը փոխվում է, մարդ փոխվում է, բնությունն է փոխվում մարդու, չի կարա միշտ նույն էտապի վրա լինի։ Դավիթի հայտնվելուց հետո ինստինկտյան մեր կյանքը փոխվեց, որովհետև հիմնականում այն, ինչ մենք ձեռք ենք բերել, մենք միասին ենք դա արել, և հեշտությունով դա չի տրվել, այսինքն զրոյից սկսել ենք, և զուգընկերոջ աջակցությունը մեր կյանքում առհասարակ շատ կարևոր է։ Կամ դու կարող ես շատ ճիշտ մեկին ընտրել, որը քեզ ուժ կտա, կամ կարող ես հակառակը սխալվել, որը քեզ կոնկրետ կտապալի։ Միշտ ասում եմ ջայլ աղջիկներին, որ ամենակարևոր բանը, թե ինչպիսի հետագայում ձեր կյանքը կգնա, դա կախված է ձեր կողակցից։ Մի նայեք նյութականին, որ պատրաստի գնաք և վայելեք։ Դուք այդ ամենը կարող եք միասին ստեղծել, եթե ցանկություն կա։ Քո ընտանիքը ժամանակին քեզ կոտրել է, թե թևեր է տվել։ Շատը իմ հայրն է ինձ կոտրել։ Երևի բնական բան է, ես հիմա ծնող լինելով հասկանում եմ ինչու։ Բայց հետո օգնել է, թեկուզ ֆինանսով, այն ժամանակ, երբ որ արդեն դա այդքան կարևոր չէր, ես արդեն կոտրվել էի։ Ես հասկանում եմ ինչի համար է դա արվել, բայց չափազանց խիստ և չոր լինելը շատ է խանգարում երեխաներին։ Համենայն դեպս այն, ինչ ինձ ցավ է պատճառել, ես կփորձեմ Կարինային այդպես չմեծացնել։ Ես կփորձեմ նրան ընկեր լինել, օգնել ինչքան որ կկարողանամ, եթե իհարկե նա ճանապարհից չի շեղվի, բայց ես վստահ եմ, որ նա լավ մարդ կմեծանա, համենայն դեպս կփորձեմ մաքսիմալ դա անել, և ես, և Դավիթը։ Հայրդ քեզ կոտրել է այս ճանապարհը ընտրելիս, թե այլ կետեր են եղել։ Առհասարակ նա շատ չոր մարդ է, առհասարակ շփումը մեր մեջ շատ միշտ դժվար է եղել դեռահաս տարիներին։ Երբ որ ես շատ փոքր եմ, միշտ կապված եմ եղել իմ հոր հետ, ինչպես և աղջիկները հիմնականում պապաների հետ են կապված։ Երևի թե այդ անպաշտպան լինելու
պահը, որ չես կարողանում կիսվես, շատ-շատ է խանգարել հետագայում իմ քայլերի մեջ։ Պարզապես պետք է ընկեր լինել երեխայի հետ այդքան բան, որ նա պաշտպանված իրենց գա, որ հասկանա, որ յուրաքանչյուր հարց ծնողի հետ կարող է լինել լուծելի, որ ինչ-որ մի բան լինի նրա մեջ ներսում, ինչ-որ վախ, նա կարողանա քննարկի դա քեզ հետ։ Եվ ես միշտ ասում եմ, եղել են իմ կյանքում տարիներ, որ ես գրեթե անիմաստ կորցրել եմ, ես ափսոսում եմ դրանց համար։ Ես հիմա ավելի շատ կինքնակրթվեի, կզարգանայի, իսկ քանի որ ես ինքնուրույն չեմ եղել, որովհետև իմ հույսը եղել է իմ ծնողը, ինձ պահել, մեծացրել, հա, ես չեմ աշխատել, որովհետև դրա կարիքը չեմ ունեցել, այդ ընթացքում ես ինձ թվում է կորցրել եմ այդ տարիները։ Հենց այդ տարիներն էր, հա, որ դու որոշեցիր տեղափոխվել Հայաստան և ընտանիքիցդ ևս մի քայլ հեռու գնացիր։ Ինչքանով էր դա փախուստ նաև քո իրականությունից ընտեղի։ Շատ ճիշտ հարցրեցիր։ Ոչ թե փախուստ էր նրա համար, որ ինձ ազատություն էր պետք, այլ որ ես Ռուսաստանում ընդունվեցի իմ ուժերով երաժշտական դպրոց, իմ հայրը արգել էր ասել, չես գնա։ Իմ համար հարց էր, ինչու ախր ես վատման չեմ ուզում, երևի թե այդպես պատճառով որոշեցի տեղափոխվել Հայաստան և ընդունվել Ռոմանոս Մելիքյան։ Որն էր այդ պահը, երբ հայրիկիդ մոտ ինչ-որ բան փոխվեց և ինքը որոշեց, որ կօգնի քեզ։ Երևի թե հասկացա, որ ամեն ինչ չէ, որ գնված է։ Այդ պահից նա որոշեց ինձ օգնել, բայց ես արդեն կոտրված էի այդ ժամանակ։ Ես շատ շնորհակալ եմ իրականում, շատ-շատ։ Ամենակարևորը թող նրանք միշտ մեր կողքին առողջ լինեն, մեզ ոչ մի բան պետք չի նրանցից։ Մենակ դա, որ առողջ լինեն և մեր կողքին, մեր ծնողները։ Այդ տարիներին, երբ դու Հայաստանում էիր ապրում քո տատիկի հետ, մենք շփվելու առիթներ ունենում էինք ու ես հիշում եմ, դու որքան քնքշանքով ու միշտ կարոտով էիր խոսում քո ընտանիքի մասին ու ինչպես էիր ոգևորվում, երբ իրենք էին գալիս, դու էիր գնում իրենց մոտ։ Ամեն դեպքում, երբ հասար արդեն Երևան, ինչքանով հասկացար, որ դժվար է քեզ կտրվել այդ իրականությունից։ Կարոտը շատ-շատ էր ինձ խեղդում, շատ դժվար էր ծնողից հեռու գտնվելը, սակայն ես շատ ապավով տեղում էի մեր տանը, տատական տանը, դրա համար ինձ ծնողներն էլ էին հանգիստ։ Արդեն ինքներուն ես լինում, արդեն ամբողջովին ուրիշ կյանք է սկսվում, սկսված կենցաղից, այն հասուն հարցերից, որոնց պետք է բախվես, և մինչև այդ եթե քո ծնողներ քո փոխարենանում, հիմա ամբողջ պատասխանատվությունը քեզ վրա է։ Իհարկե դժվար էր, բայց կարծում եմ, որ այդպես ճիշտ է, որպեսզի մարդ վերջապես ինքնուրույն դառնա։ Սովորեցի, վերջացրեցի ուսումս, և երբ որ Դավիթը արդեն հանդիպեց ինձ, մենք նշանադրվեցինք, բավականին երկար տարիներ մենք շփվեցինք, մոտ 7 տարի շփվեցինք, հետո նշանադրվեցինք, ինչու 7 տարի էր, որովհետև փորձում էինք մի փոքր կայանալ, նոր ստեղծել ընտանիքը։ Պարզվեց, որ ընտանիք ստեղծելուց հետո գործունեությունը ավելի լավ սկսվեց, որովհետև եթե կարող էինք գնալ երկրից դուրս միասին ինչ-որ գործով, մինչ այդ մենք չենք կարա։ Շատ հարցերին օգտակար եղավ այդ ամենը։ Իսկ ինչպեսին են քո հարաբերությունները մամայի հետ։ Շատ լավ, շատ ընտիր։ Այստեղ կարողանում եք ընկերություն անել։ Այո։ Մայրիկիս հետ, այո, հայրիկիս հետ էլ, բայց հայրիկիս հետ մի փոքր իհարկե, չգիտեմ, ոնց որ ամա չես, շատ բան չես կարա կիսվես, իսկ մայրիկի, ես առհասարակ իմ մայրիկի հետ եմ կիսվում, ընկերուհի ասված ինձ մոտ այդքան չկան, ես մի փոքր փակ մարդ եմ, մենք առհասարակ շփվում ենք ընտանիքների հետ, օրինակ Դավիթի ընկերների կանանց հետ, բայց որ ասեմ ընկերուհիներով գնամ ինչ-որ տեղ, ես այդպիսի դեպք երևի թե չեմ հիշում։ Իհարկե ունեմ շատ լավ ընկերներ, շատ լավ ծանոթներ, բայց հիմնականում կարծես թե իմ ընտանիքն է առաջին պլանում։ Վստահության պակաս ունես արտաքին աշխարհի հանդեպ։ Չեմ վստահում ոչ ոքի, միայն իմ ընտանիքը։ Դա Դավիթն է քո մեջ ներդրել, որովհետև ինքն էլ ինչ-որ առումով այդպիսին է, թե միշտ դու այդպիսին ես եղել։ Որոշ առումով Դավիթը, բայց ես ոչ թե չշփվող մարդ եմ, ես շփվող մարդ եմ, շատ թեթև մարդ եմ, պատրաստ եմ օգնեմ, լսեմ, բայց ես ինքս կարծում եմ, որ իմ հարցերը, դա իմ հարցերն են, եթե պետք լինի խորհուրդ կհարցնեմ, եթե ինչ-որ բան չգիտեմ կհարցնեմ, դա երբեք ամոթ չէ, բայց ես իմ ընտանեկան հարցերով երբեք ոչ ոք հետ չեմ կիսվում, և կարծում եմ, դա է յուրաքանչյուր կնոջ, հաջողակ ընտանիքի հիմքը։ Աննա, երբեմն մենք տեսնում ենք այսպես
շատ սիրուն ընտանիքներ, որոնք ներսից մի շարք խնդիրներ ունեն։ Պարզապես որևէ մեկը արտաքին աշխարհից դա չի տեսնում, ու անպայման էլ չէ, որ տեսնի, որովհետև յուրաքանչյուրն ինքն է, հա, որոշում իր ընտանիքը որքանով է բաց, բացի այդ կան մի շարք հարցեր, որոնք պետք է հենց ընտանիքում մնան։ Բայց ամեն դեպքում ձեզ մոտ որքանով են լինում նաև ներքին խնդիրներ։ Իհարկե հարցեր լինում են։ Պարզապես մենք փորձում ենք այդ ամենը շտկել եւ անցնել առաջ։ Լինում են տարաձայնություններ, որովհետեւ եթե դու այդ մարդու հետ ունես գործունեություն, լինում են կարծիքները, երբ չեն համընկնում տարաձայնություններ, եւ դա նորմալ է։ Կարող ես դա այդ հարցը լուծել, անցնել առաջ կամ ընդհակառակը։ Մեզ մոտ կա մի հատ շատ լավ եւ ճիշտ դրվածք, որ երեխայի ներկայությամբ մենք երբեք չենք վիճում միմյանց։ Նա մեզ չի տեսել իրար հետ վիճելուց ընդհանրապես։ Այդ տան մտնոլորտը պետք է միշտ առողջ լինի, որովհետև ինչքան էլ որ նրանք փոքրիկ են, նրանք այնքան զգայուն են եւ այնքան ճիշտ են ամեն ինչ հասկանում։ Այդ մայրական զգայարանները, ծնողի զգայարանները, ծնողի հույզերը, ներշնչանքը, այդ ամենը նրան է փոխանցվում։ Եվ ընդհանրապես պետք չէ, որ երեխան կամ հայ ընտանիքներում դժվեն երեխաները։ Ծնողների ոչ խելամիտ լինելու պատճառով են երեխաները դժվում ցավոք։ Իսկ երեխան ինչ մեղք ունի, ընդհանրապես մեղք չունի։ Եվ ես այդ փաստի համար եմ շատ-շատ ցավում, որովհետև նրանք անպաշտպան են շատ։ Նրանք մաքրություն են, նրանք հրեշտակներ են, նրանց պետք է պաշտպանես, ոչ թե թողես, որ ինչ-որ միտեղ նա ընկճվի, որ ծնողները իրար հետ օրինակ լավ հարաբերությունների մեջ չեն կամ վատագույն դեպքում բաժանված են։ Դա շատ վատ է իրականում։ Շատ կարևոր բանի մասին խոսեցիր, երեխային չխառնել այն խնդիրներին, որոնք ծնողներին են, թեկուզ առօրյա վեճեր եւ այլն։ Այ ինչպես եկաք այդ մտքին, որովհետեւ երբեմն ընտանիքներում ակամա էց, հա, սկսում են վիճել երեխաների ներկայությամբ խոսել խնդիրների մասին, որոնք երեխաներին չեն վերաբերվում, ու պարզապես չեն էլ գալիս այդ մտքին, չեն էլ մտածում, որ սա պետք չէր անել։ Ինչպես դուք եկաք դրան։ Չգիտեմ ոնց ենք եկել հասել դրա, երևի խոսքի միջոցով, երևի թե ես նկատել եմ ինչ որ ռեակցիա երեխայի կողմից, որ ինչ որ բարձր եմ խոսացել, նա վախեցել է կամ դուր չի եկել, երևի այդ բայց որոշել եմ, որ այդպես չի լինելու։ Օրինակ, ինչ որ ուրիշ բանի վերաբերյալ կամ երեխայինա թվացել, որ ես վրթոված եմ, կամ Դավիթը, այդպես պատճառով որոշել ենք, որ այսպես լինի։ Առհասարակ երևի իմ տեսակից է դա գալիս։ Ես կոնֆլիկտային մարդ չեմ, որ ինչ որ բղավեմ, հարց պարզեմ, ես այդպեսին չեմ։ Ես երևի թե ավելի շատ չեմ խոսա, քան կխոսամ։ Եվ ինչ որ բանից Դավիթը միանգամից կարի հասկանա, դա ինձ դուր գալիս է, թե չէ, ես առհասարակ տեսակով շատ հպարտ մարդ եմ։ Երեխայի նկատմամբ մենք ընդհանրապես ոչ մի հարց չենք քննարկում, առավել ևս ձայն բարձրացնում։ Դա բացառվում է։ Մեր ընտանիքում դա բացառվում է, եւ ես կարծում եմ, որ այդպես պետք է լինի յուրաքանչյուր ընտանիքում։ Եթե դու կարաս խելամիտ այդ հարցը լուծես, եւ փառք Աստծո, չկան այնպիսի գլոբալ հարցեր, որոնք կարող են պատճառ դառնալ, որ ինչ որ վատ հետևանք թողնել կամ ինչ որ բան, բայց եթե լինում են ինչ որ կենցաղային հարցեր, օրինակ պրիմիտիվ հարցեր, ես ուզում եմ օրինակ սա, դու ուզում ես սա, ընդհանրապես կարիք չկա այդ վատ էներգիան թողնել տանը երեխայի մոտ։ Պետք է պարզապես խելամիտ լինել եւ ուշադիր լինել երեխային։ Երեխայի ծնվելուց հետո արդեն ինքը լինում է առաջնայինը։ Դու մտածում ես նրա հոգեկան աշխարհի մասին, դու մտածում ես ոնց անես, որ նա չնեղվի։ Իհարկե լինում են, երբ որ Կարինան կապրիզներ է անում, որտեվ ես հեռախոս չեմ տալիս, չեմ թողում օրինակ TikTok նայի կամ ինչ որ բան, բայց ես ասում եմ ավելի լավ է նա մի քիչ գլացի կանցնի, քան հետո ես գլացեմ։ Դավիթի եւ Կարինայի հարաբերությունների մասին եթե խոսենք, այստեղ մայրիկը թվում է пассив դեր ունի, բայց իրականում այդքան էլ пассив չէ դերը, ու շատ կարեւոր է նաեւ քո դերակատարումը, թե ինչպեսին կձևավորվի իրենց հարաբերությունները։ Այ դու քո փորձը, քո ապրածը փորձում ես վերել օրինակով Դավիթին, թե ինչպեսի հայրիկ կուզեր տեսնել քո աղջիկա համար, ու իրեն էլ հուշումներ տալ, թե ինչպեսի հայրիկ կարող է լինել։ Ես առհասարակ չեմ սիրում շատ գովել թե ինձ, թե Դավիթին, որտեղ մի քիչ անհամեստ կթվա, դա, բայց ինքը անթերի հայր է, ասենց ասեմ։ Ես նման կապ երբեք ոչ միտեղ չեմ տեսել, որ լինի աղջկա եւ հոր մեջ։ Սովորաբար աղջիկները պապաների հետ ավելի կապված են, բայց նրանց մոտ մի ուրիշ հոգի է, չգիտեմ, նրանք նման են ուտեսների վերաբերյալ, նույն բանն են սիրում։ Դավիթ էքստրիմ է սիրում, Կարինան էքստրիմ է սիրում, ես չեմ սիրում։ Շատ նման են։
Բնավորության գծերն են շատ նման։ Կարինան ավելի շատ բնավորության գծերով պապայինն է նման։ Կենթանասեր լինելով ինձ, բայց Դավիթն էլ է իհարկե կենթանի շատ սիրում, բայց իմ նման շեղված չի։ Եվ ես ուրախ եմ շատ, որովհետև Կարինան հաստատ թույլ չի տա, որ իրեն նեղացնեն։ Դավիթը շատ ընտանիք սիրող է։ Նա ամենալավը փորձում անել իր ընտանիքի համար, նա շատ ստեղծող է։ Ինձ դուր է գալիս, որ մենք միասին աշխատում ենք եւ կարողանում ենք համատեղել մեր հանգիստը, մեր շրջագայությունը, եւ այդ ամենը շատ կարեւոր է, թե ինչպես կնպաստի երեխայի վրա, հետագա կյանքի վրա։ Աննա, իսկ աշխատանքային առօրյան որքանով է մտնում ձեր կյանք, ու երբեմն մենք տեսնում ենք գործընկերների ընտանիքում էլ, հա, հարաբերությունները շատ գործնական են դառնում, այսինքն ամեն ինչ դառնում է գործի մասին, ամեն քննարկում դառնում է գործի մասին, այ դուք ունեք այդ սահմանը, որ աշխատանքը որքան էլ ամբողջ առօրյան լրացնում եմ, եւ նույնն է, հա, այ այս սահմանում աշխատանքը ավարտվում է եւ վերջ։ Որ օրը, որ մենք միասին չենք լինում, ինքը երբ որ աշխատանքից վերադառնում է, ես ինչ որ հարց եմ տալիս աշխատանքի վերաբերյալ, ինքը ասում է աշխատանքից մի խոսա։ Թողնում ենք դրսում եւ արդեն ուրիշ իրականության մեջ ենք։ Իհարկե միշտ չի, որ այդպես է, քննարկում ենք միասին, ստեղծում ենք նոր հույզեր, նոր նպատակներ, նոր պրոյեկտներ, եւ դա շատ հաճելի է, որովհետեւ մեկս մյուսիս աջակցում ենք։ Կարևոր է, որպեսզի դրսի եղածը ներս չբերես, բայց նաեւ մենք կարողանում ենք քննարկել այդ ամենը։ Ինչու է մեր խոսքը այս պահին կարևոր կոնկրետին, որովհետեւ որոշ չափով մենք երևի թե օրինակ ենք ծառայում դեռահասների համար, ջայլ աղջիկների համար, ինչու՞ չէ մայրիկների համար։ Չէ, որ Instagram-յան հարթակը համացանց թույլ է տալիս, որ դու կիսվես ինչ-որ մի բանով։ Այսինքն կամ կարող ես լավ առումով օրինակ ծառայել, կամ ընդհակառակը ներողություն արտահայտությանս համար փչացնել նրանց, ոնց որ ցավոք սրտի մեծամասնությունն են անում։ Դեգրադացվում է այդ ամենը, եւ սխալ ուղու վրա է։ Շատ բաներ սխալ ուղու վրա է։ Երբ որ չկար համացանց, այդ ամենը զտվում էր, նոր գնում էր եթեր։ Այսինքն մարդիկ կային համապատասխան, ովքեր կարող էին հասկանալ եթեր թողարկեն, այդ անձին հրավիրեն թե ոչ։ Իսկ հիմա դա արդեն անցել է երկրորդ պլան, արդեն ամեն մեկը կարող է ցուցադրել իրեն ինչպես որ կցանկանա, ազգ ներկայացնել, որը կամ կարող է ազգը գցել, հա, կամ ընդհակառակը պատվով ներկայացնել։ Աննա, հետաքրքիր է, որ անկախ նրանից, թե որքան տարբեր կարող են լինել մակարդակները, միևնույն է, հա, բոլորս հայտնվում ենք մի իրականության մեջ, ու շոու բիզնեսում տարբեր տեսակի մարդիկ կան, տարբեր մտածողության եւ տարբեր մակարդակի մարդիկ կան, ու այդ ամբողջը ընկալվում է մի բառով՝ շոու բիզնես, այսօր արդեն համացանցային իրականության մեջ Instagram, TikTok, ու մասնավորապես Instagram-ի մի մասը դու ես կազմում։ Երբեմն սրտնեղում ես, որ այդ ամբողջ իրականության մի մասնիկը նաև դու ես, թեպետ իհարկե դու քո մակարդակով տարբերվում ես, բայց դա մի իրականություն է։ Իհարկե նեղվում ես, որովհետև արդեն վիրտուալ շփում ես ստեղծում մարդկանց հետ։ Արդեն մենք կտրվում ենք ինստինկտյան իրականությունից։ Կարող է նպաստել դեպի լավ առումով մեր գործունեության վրա։ Պարզապես պետք է ճիշտ օգտագործես եւ չտարվես այդ ամենին։ Բայց լինում են պահեր, երբ որ իրոք տարվում ես, որովհետեւ ամեն ինչ տանում է դեպի դրան։ Եվ ուզես թե չուզես, քո օրվա մի մասը դա է կազմում։ Պարզապես այս առումով դու կարող ես զտել եւ ճիշտ ներկայացնել կամ բարին ներկայացնել, որովհետև առանց այդ էլ նեգատիվը շատ-շատ է։ Քեզ ճանաչող մարդիկ առհասարակ քեզ հենց այդպես էլ բնորոշում են՝ բարի, փափուկ, բայց լինում են պահեր, երբ այդ բարությունը խանգարում է։ Իհարկե դա լավագույն հատկանիշներից է, որ կարող է ունենալ մարդը, բայց միևնույն է, հա, գալիս է պահ, երբ քո բարությունը քո դեմ է աշխատում։ Լինում են քեզ մոտ նման պահեր։ Իհարկե լինում են։ Իմ բնավորության մեջ այդ գծերը ինձ դուր չեն գալիս, քանի որ բավականին շատ զգայուն եմ եւ շատ անգամ ուրիշի ցավը վերցնում եմ ինձ վրա։ Միշտ Դավիթին վրա ջղայնանում, օրինակ դրսում, որ տեսնում եմ ինչ որ մի հատ երեխա, որը որ անապահով է, ինչ որ կենթանի, նա ինձ չեք պատկերացնի ինչքան ցավ է պատճառում։ Ես մտնում եմ այդ կենթանու հոգու մեջ, կամ ես մտնում եմ այդ երեխայի հոգու մեջ։ Ես ապրում եմ արդեն այդ կյանքով, եւ ես կարող եմ մի շաբաթ տարապել այդ ամենի համար, լացել, ու Դավիթը միշտ ինձ վրա ջղայնանում, ասում է՝ դու քեզ թուլացնում ես։ Իրականում ճիշտ է ասում, որովհետեւ բան չեմ կարա փոխեմ գլոբալ առումով, կարամ այդ պահին կերակրեմ, կամ ինչ-որ մի բան գնեմ տամ, հա, բայց դա հենց այդ պահն է։
Այդ իրականությունը ինձ ուղղակի ցավացնում է շատ։ Իսկ Կարինկային այս դեպքում ինչպես եք փորձում մեծացնել, որովհետև այս առումով դու եւ Դավիթը հակապատկերներ եք, ոչ թե այն առումով, որ ինքը բարի չի, այլ պարզապես ինքը շատ ավելի գործնական է շփման մեջ, ցանկացած շփման մեջ եւ գուցե ընտանիքում ինքը այդ գործնական կերպարի հակապատկերն է, բայց արտաքին աշխարհում դու եւ Դավիթը հակապատկերներ եք։ Այո։ Մենք շատ տարբեր ենք իրականում, շատ-շատ տարբեր ենք։ Կան տեսանկյուններ, որոնք որ նման են, բայց կան հարցեր, որոնք որ ես ավելի օթերով եմ ապրում երևի թե, ավելի բոլորին լավն եմ պատկերացնում, ինք ավելի ռեալ մարդ է։ Դու եւ Դավիթը երեխայի դաստիարակության հարցում ինչ հակասություններ եք ունենում, որովհետեւ ինքը ինչ որ առումով գուցե արտաքին աշխարհի համար ավելի պաշտպանված երեխա է փորձում դաստիարակել։ Իսկ դու քեզ պես խոցելի փափուկ բարի ինքը միշտ իմ վրա ջղայնանում է։ Ասում եմ, մի քո նման մեծացրա, որը ցավ ինքը, որտեղ որ անցնում ենք, օրինակ տեսնում եմ մի հատ շուն, ասում եմ, «Վա, ինչ մեղք է, նշում մոռանում եմ, որ երեխեն մեր հետ է»։ Ասում եմ, «Մի տենց էմոցիոնալ է երեխու մոտ, թող ինքը չզգա, ինքը այդ պահին ցավ ապրում»։ Կարինան շուրա գալիս, ասում եմ, «Ոյ մամա, այդ շունիկը տենց, ասենց ոնց որ արդեն ինքը թույլ, պետքա թույլ չմեծանա երեխան»։ Բայց նաև շատ կարևոր է, որ երեխան այդ խղճի զգացում ունենա եւ այդպես լավ մարդ մեծանա։ Չգիտեմ, իմ համար շատ կարեւոր է այդ բալանսն էլ է շատ դժվար պահելի դեպ, որ սառնասիրտ չլինի, բայց խոցելի է չլինի։ Կարինային դեռ ծնված օրվանից արդեն ես գիտեի, որ նա մեծանալու է կենթանասեր, որ նա ունենալու է շուն, հետագայում միգուցե շատ կենթանիներ, բայց նա պետք է անպայման լինի կենթանասեր, որովհետև դա արդեն դաստիարակություն է, որտեղից որ հետագա մարդու հատկանիշները արդեն կերևան, թե ինչպիսի մարդ են ամեծանում։ Շատ ծնողներ իրենց վախն են փոխանցում իրենց բալիկներին, օրինակ ձեր մի տուր կկծի, կենթանին չի կարա հենց ուղակի կծի, իսկ եթե նա արդեն գազազած է, հա, այսպես բան ասեմ, դա նույնպես մարդու մեղավորությունը, մարդու մեղքն է։ Մեր մոտ դեռ զարգացած չէ այդ կուլտուրան Հայաստանում կենթանի սիրել։ Իհարկե շատացել են կենթանասեր մարդիկ, բայց շատ վատ է, երբ ծնողը կարող է նման բան փոխանցի իր երեխային՝ վախ, ատելություն, եւ ինձ այնքան դեպքեր են ուղարկում վատ վիճակի կենթանիներ, որ այդ ամենը ասենց իմ մեջ ես վատանում եմ ուղղակի, որովհետև վերջ արդեն հիացում եմ, իրականում ես չեմ կարա այդ ամենին օգնեմ, բոլորին օգնեմ։ Քեզ հետ կապված մի թեմա էլ կա, որը շատ-շատ է քննարկումների առարկա դառնում, քանի որ դու բավականին փոքր տարիքից հայտնվեցիր հանրության ուշադրության կենտրոնում եւ էկրաններին, տարիների ընթացքում բոլորս, հա, որոշակի փոփոխություններ են գրում, ու քեզ հետ կապված շատ խոսակցություն ներկան, որ էսթետիկ միջամտություններ է սարել, պլաստիկ միջամտություններ է սարել, իրականում ինչ փոփոխություններ է սարել, ու արդյոք եղել է էտապ, երբ քո արտաքին տեսքի հետ հաշ չես եղել։ Բնությունը այնպիսին է, որ մարդը անընդհատ կարող է փոփոխության ենթարկվել, անընդհատ։ Նախ հենց այդ տարիներում ես ավելի լիքոտ էի, երբ որ մարդ նիհարում է, նրա դիմագծերն էլ ինստինկտիվ փոխվում, քթի վիրահատություն իհարկե եղել է, բայց որոշ բաներ դու կարող ես դիմահարդարման միջոցով անել։ Եվ ինձ մոտ մի փոքր անընդունելի է հիմիկվա հասարակության մտածելակերպը, հիմիկվա աղջիկների, այնքան գեղեցիկ են մեր աղջիկները, բայց ես չգիտեմ, չեմ ընդունում, երբ որ 18-20 տարեկանում գնում են, դիմում են միջամտությունների, որովհետև կանոններն են պահանջում, հա, համացանցն է պահանջում, ինչ որ մի հատ sense obligation են գծում նրանք իրենց համար եւ փորձում են նմանվել։ Առանց դրա իրենք արդեն սիրուն են եւ կորցնում են այդ չափը շրթունքների վրա, հա, օրինակ բերեմ, որտեղ մեծամասնությանը դա է, այդ օսկրերը, երբ որ նա սովորում է արդեն այդ ամենին, նրա աչքին արդեն քիչ է երևում եւ ամեն անգամ շատացնում եւ չափը կորցնում է եւ ավելի տգեղացնում են, ավելի կոպտացնում են իրենց։ Մեր ազգը այնքան սիրուն է հիմա, պարզապես ես չեմ ուզում, որպեսզի նրանք իրենց ինքնությունը կորցնեն։ Բայց եթե խոսենք քո մասին, դու արել ես ինչ-որ փոփոխություններ այդ չափը չկորցնելով, թե չես էլ արել։ Չէ, եթե ինչ-որ բան վերաբերում է օրինակ մաշկին, եթե կարա շտկես որոշ բաներ, եթե կա իրոք ինչ-որ խնդիր, կարող ես դա անել։ Բայց եթե դա չկա կամ դա ինչ-որ միջամտություն է, դա լուրջ վիրահատություն ու դու պետք է ժամանակից շուտ դա անես, արդեն կանգ չես կարա առնես։
Ես ալեմ կտիվ իրահատություն, կարող ես մաշկը բուժել, եթե կան ինչ-որ խնդիրներ, մնացածը կարող ես դիմահարդարման միջոցով անել այդ ամենը։ Ես առհասարակ փոփոխություններ այդքան չեմ սիրում, մի քիչ փոփոխություններից վախենում եմ։ Տարիների ընթացքում որքանով դու շատ ավելի ինքնավստահ աղջիկ դարձար, արդյոք հաշտ ես քո արտաքին տեսքի հետ։ Այո, իհարկե, եւ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր կին պետք է ներդաշնակ լինի ինքն իր հետ։ Ինձ մոտ հիմա, չգիտեմ, մի փոքր կոմպլեքս կա իմ ձեռքերի մատների հետ, որովհետեւ ես անընդհատ աշխատանքի մեջ եմ ծաղիկների հետ եւ շատ ա վնասվում, իսկ թատմաններով աշխատել միշտ չի որ լինում է, ես սիրում եմ միշտ նյութս գալ։ Դրա համար վնասվում է։ Իսկ ժամանակին ունեիր կոմպլեքսներ, թե ժամանակին էլ չես ունեցել նման խնդիրներ։ Ժամանակին իմ կոմպլեքսը հենց բեմ բարձրանալն ա եղել, ինքնավստահ չլինելու պատճառով, դա հենց եղել ա ոչ կայուն լինելու պատճառով։ Այդ ամենը ես կարծում եմ կոմպլեքս ա, որի համար ժամանակ է պետք, որպեսզի շտկվի։ Հենց չես կարա միանգամից արթնանաս եւ որոշես ես այսպիսին եմ։ Դու կարող ես դրա վրա աշխատել, բայց դա աշխատանք է, երկար աշխատանք է, նա ժամանակ է, որին պետք է գաս։ Արտաքին կոմպլեքսներ չեն եղել այն ժամանակ։ Կարծում քաշն ա եղել, թմբլիկ եմ եղել, երևի դրա համար բնականաբար նեղված է կլինեմ։ Բայց հետո բավականին արագ կարծես թե հրաժարվեցիր այդ մի քանի կիլոգրամից եւ ես չէ, անկեղծ որ ասեմ, չեմ էլ հասկացել ոնց ա դա եղել, ես չեմ հասկացել ոնց ա դա եղել։ Ինչ որ հատուկ դիետաներ կան, որ հիմա հարցնում են, ասում են, ի՞նչ եք անում, որ պահպանում եք, հատուկ բան երբեք չեմ անում, երևի չեմ էլ կարա, որ ուզենամ ինչ որ պահպանեմ։ Պարզապես երեխայից հետո տանը թեկուզ ֆիթնեսով էի զբաղվում, որպեսի վերականգնվեր այդ ամենը, բայց ինչ-որ հատուկ բաներ, բանջարեղեն եմ շատ ուտում, մի սարհասարակ չեմ ուտում, հաց չեմ օգտագործում, միրգ եւ բանջարեղեն։ Աննա, մեր հաղորդման գործընկեր իմպլանտում ստոմատոլոգիական եւ կոսմետոլոգիական կլինիկայի կողմից քեզ նվեր քարտ ունեմ, գիտեմ, որ հենց իրենցից օգտվում ես նաեւ։ Այո, շնորհակալ եմ շատ։ Կարող ես շարունակել օգտվել։ Սիրով։ Վիներները ժամանակակից աշխարհում մեծ պահանջարկ են վայելում, այնպես որ մենք այս պրոցեդուրան բաց թողնել չենք կարող, եւ այսօրվա մեր ռեպորտաժը հենց այս թեմայի մասին է։ Խոսելու ենք իմպլանտում ստոմատոլոգիական կլինիկայի ղեկավար հիմնադիր Դավիթ Մաթևոսյանի հետ։ Ողջույն Դավիթ։ Ողջույն Ամալիա ջան։ Դավիթ, այսքան մեծ պահանջարկ ունեցող վիներներն իրականում ինչ են իրենցից ներկայացնում։ Վիները հիմա շատ տրենդային են։ Վինիրը դա կոնստրուկցիայի տեսակն է։ Հղկում է կատարվում ատամները ոչ ամբողջովին, այլ միայն դիմացի հատվածից, եւ տեղադրվում է բարակ հաստությամբ կերամիկական կամ օրինակ կոմպոզիտից պատրաստված կոնստրուկցիա։ Ներկայումս շատ տարածված են կերամիկական վիներները, քանի որ ավելի երկարաժամկետ են, հատկություններով շատ ավելի գերազանցում են կոմպոզիտային վիներներին։ Արդյոք վիներների տեղադրումը եւ ատամների հղկումը կարող են նաեւ վնասակար լինել։ Եթե պրոտոկոլները չեն պահպանվում բժշկի կողմից, հա, կատարվում է ոչ կոմպետենտ բժշկի կողմից, այո, իհարկե հնարավոր է, որ վնասվեն ատամները։ Բայց եթե կատարված է ճիշտ տեխնոլոգիայով, օրինակ վիներները պատրաստելու համար պարտադիր է, որ հղկումը լինի էմալի սահմանում, պետք է կատարել որոշակի խոշորացման պայմաններում, որպեսզի ճշգրիտ լինի մեր հղկման մակերեսը։ Մի շարք գործոններ կա, որոնք որ պետք է բժիշկ մասնագետ հաշվի առնի։ Եթե դրանք ամբողջը կատարվում են եւ այդ պրոտոկոլները պահպանվում են, մենք հստակ կարող ենք ասել, որ վիները չի վնասում ատամներին։ Օտար մարմինը կարող է անհարմարության զգացողություն առաջացնել։ Եթե կատարված է աշխատանքը ճիշտ, ուրեմն վիներներից հետո ոչ մի անհարմարություն, ֆունկցիոնալ ոչ մի դեֆեկտներ չպետք է առաջանան։ Մի քանի օր հնարավոր է անսովորություն զգա պացիենտը, բայց հետագայում ինքը օգտագործում է վիներները սեփական ատամների նման։ Դավիթ, երբ մենք խոսում ենք իմպլանտների մասին, խոսք գնաց նաև որակյալ, անորակ արտադրության մասին եւ արտադրողների բարեխղճության մասին։ Վիներների դեպքում պատրաստումն ինչպես է իրականացվում եւ որքանով կարող ենք այս դեպքում վստահ լինել պատրաստման բարեխղճության վրա։ Նշանակություն ունի, թե ինչ որակի օգտագործում են նյութեր, բայց շատ մեծ նշանակություն ունի տեխնիկական լաբորատորիայում կատարված աշխատանքի որակը։ Փառքասու կարող ենք ասել, որ Հայաստանի Հանրապետությունում տեխնիկական լաբորատորիաները եւս բավականաչափ զինված եւ բավականաչափ առաջադեմ են հայ տեխնիկների կողմից կատարված աշխատանքները գեղեցկությամբ եւ որակով ամբողջովին
համապատասխանում են համաշխարհային ստանդարտներին։ Վինիլների դեպքում մենք հաճախ գործ ենք ունենում շատ արհեստական տեսքի հետ, ինչը միանգամից աչք է ծակում եւ շատ դեպքերում վանում է։ Ինչն է այդքան աչք ծակող սպիտակության ընտրության պատճառը։ Ինչքան էլ բժիշկը կարող է այդ հարցում խորհուրդ տալ, բայց քանի որ եկեք չմոռանանք, որ սա զուտ էսթետիկ պրոցեդուրա է եւ վերջնական արդյունքը շատ կարեւոր է, որ պացիենտին դուր գա։ Ժամանակի ընթացքում առավել թրենդային են դառնում ավելի բնական տեսքով վինիլները, ավելի ատամների գույնին եւ ձևին մոտ վինիլները։ Հետագայում գույնի փոփոխություն լինում է, որով կարող է պայմանավորված լինել սկզնական этаպում այդքան բաց երանգի ընտրությունը։ Կերամիկական վինիլների դեպքում գույնը չի փոփոխվում։ Կոմպոզիտային վինիլները ավելի կարճ ժամկետի համար են նախատեսված, հա, 3-ից 5 տարի եւ իրենք ունեն գույնը փոխելու հատկություն, բայց այս պահին միայն մենք կատարում ենք կերամիկական վինիլներ, որոնք որ շատ ավելի կայուն են եւ գույնը երբեք չեն փոխում։ Իսկ որքան տարվա կյանք ունեն կերամիկական վինիլները? Ընդունված է ասել, որ կերամիկական վինիլները ունեն 15 եւ ավել, հա, տարի կյանք, բայց դա միջինացված թիվ է, այսինքն ընդհանուր առմամբ ինչքան որ կատարվել են վինիլներ, մեկի մոտ 20 տարի է ծառայել, մեկի մոտ 25 տարի, մյուսի մոտ 5 տարի։ Շատ կարեւոր է, թե ինչպես դրանից հետո պացիենտը կհետևի իր ատամներին։ Պետք է ամեն 6 ամիսը մեկ հաճախել ստոմատոլոգի, եթե ինչ-որ մի բան կա, որ խնդիր է առաջացում, կարիես կամ քարեր են առաջացել, այդ ամբողջը լուծել վաղ շրջանում եւ վինիլները այդ դեպքում հնարավոր է, որ ծառայեն ամբողջ կյանքի ընթացքում։ Եթե պրոցեդուրան անելուց հետո մարդն ունենում է ատամի ցավ, ատամի խնդիր, ինչպես է լուծվում հարցը եւ արդյոք վինիլը հեռացնելու կարիք լինում է թե ոչ։ Այդ դա նույնպես շատ կարեւոր հարց է, որ միշտ մեր պացիենտները տալիս են։ Տեսեք, վինիլները իրենք տեղադրվում են ատամի վրա մենակ դիմացի հատվածից եւ ատամը մնացած բոլոր կողմերից ինքը բաց է։ Հնարավոր է, որ ատամի վրա, օրինակ ատամի ներսի կողմից, հա, առաջանա կարիես կամ քար, ատամնաքար, եթե օրինակի համար կարիեսը չբուժենք, կարող է մեծանա եւ ներգրավի նաեւ ատամի նյարդը, պետք է լինի ատամի նյարդի հեռացում։ Ուզում ասել, որ այդ ամբողջ պրոցեդուրաները վինիլով ատամի հետ հնարավոր է կատարել առանց վինիլը հանելու ատամի վրայից, եթե վաղ փուլում են հայտնաբերվածի։ Եթե ուշադրություն չդարձնենք եւ կարեսը այնքան մեծ լինի, որ ավելի մեծ մակերես զբաղեցնի եւ ներգրավի նաեւ իր այդ վինիլը, այդ դեպքում միանշանակ վինիլը փոխման ենթակա եւ կարող է կարիք լինել օրինակ ատամի շապիկավորման։ Բայց սա այս դեպքում էլ չի նշանակում, որ բոլոր ամբողջ վինիլները պետք է փոխել, խոսքը գնում է միայն այդ մի ատամի մասին։ Օրթոդոնտիան եւ ատամների սպիտակեցումը կարծես թե ստեղծում են նույն հնարավորությունը՝ ուղիղ ատամնաշար եւ սպիտակ ատամնաշար։ Սրանք կարող են փոխարինել վինիլներին թե ոչ։ Ինձ այդ հարցը շատ են տալիս մեր պացիենտները, կախված է նրանից, թե վերջնարդյունքը ինչ են կուզում ստանալ։ Դրանք տարբեր պրոցեդուրաներ են։ Եթե օրինակ պացիենտը ունի խճողված ծուռ ատամներ, ուզում է ուղղակի, որ իր ատամները ուղիղ լինեն, այդ դեպքում անփոխարինելի է բրեկետների օրթոդոնտիկ տարբերակ։ Եթե մենք ուզում ենք ատամների միայն գույնը փոխել, այդ դեպքում սպիտակեցման պրոցեդուրան է։ Իսկ եթե մենք ուզում ենք ատամների գույնի եւ ձևի փոփոխություն ունենանք, փոքրին շտկենք, այս դեպքում ցուցված է վինիլները։ Այսինքն վինիլներով կարելի է ձևի փոփոխություն ստանալ ատամնաշարի, կարող ենք շտկել նաև ծռությունը։ Չէ, ասել, որ վինիլները ունիվերսալ են եւ հնարավոր է ցանկացած խնդիր լուծել, դա այդպես չի։ Ցանկալի է տեղադրել հնարավորինս ուղիղ ատամների դեպքում, եթե փոքրինչ ծռվածություն կան ատամների, դա էլ է հնարավոր ուղղել վինիլների օգնությամբ, բայց օրինակ թեքվածության աստիճաններ կան, որի դեպքում որ վինիլներ արդեն անհնար է գիրառել։ Այդ դեպքում մենք խորհուրդ ենք տալիս նախապես կատարել օրթոդոնտիկ բուժում, ատամները ուղղել, նոր անցնել վինիլների պրոցեդուրային։ Երբ մարդ ունի փոքր ատամներ եւ ուզում է ատամները ավելի չափերով իրենց մեծացնել, թեկուզ եթե կատարվի օրթոդոնտիկ բուժում, ատամները օրինակ ուղղվի կամ սպիտակեցում կատարվի, ատամները չափերով չեն մեծանա, այդ դեպքում միակ լուծումը վինիլներն է։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Իսկ դուք շարունակեք հետևել Life Room-ին, քանի որ մեր ռեպորտաժների շարքը շարունակական է։ Աննա, ինչ որ պահի դու երկրորդ պլան մղեցիր քո կարիերան որպես դերասանուհի ու սկսեցիր քո գործունեությունը որպես դիզայներ, իհարկե մնալով ակտիվ մեդիա դեմք, միևնույն է հրաժարվեցիր մյուս աշխատանքից։ Ինչպես եկար այդ փոփոխությունը։ Ես չեմ կարծում, որ ես ունեցել եմ շատ լուրջ դերասանական կարիերա կամ երկչու կարիերա։
Իմ համար դժվար չի եղել դա թողնել, որովհետև երբ որ ես ֆիլմերում փորձունեի նկարահանվելու, ինձ հանգեցին, առաջարկեցին, ես ռեժիսորին ասեցի, դու գիտեք, որ ես դերասանուհի չեմ եւ սա իմ առաջին փորձն է, ես չեմ ուզում։ Ինքը ասեց, բայց կարո՞ս փորձես, շատ լավ կստացվի։ Ինձ այդ միտքը այդքան էլ հարազատ չէ, որովհետև մարդ պետք է անի լավ այն, ինչ ինքը անում է։ Բայց համենայն դեպս ես փորձեցի համաձայնվել եւ մասնակցել այդ պրոյեկտին։ Չգիտեմ, երևի թե այդ բանը այդքան դուրս չեմ վերաբերվել, համենայն դեպս լինում են կյանքում էտապներ, երբ քո սիրտ ուզում է մի բանով զբաղվել, դու դա պետք է անես։ Դու պետք է անես այն, ինչ իրականում դա ուզում ես, ինչ քեզ հաճույք է պատճառում։ Կար պահ, երբ քեզ համար պարզապես կարևոր էր լինել հանրային։ Ոչ, ընդհանրապես։ Ինձ իհարկե այդ ամենը գործունեությունը որոշչապով օգնել է հիմիկոյի աշխատանքին, դիզայների կարիերային, հա, որովհետև մարդիկ տեսնում են, ինչով ես զբաղվում, արդեն քեզ տեսնելով հասկանում են, դու կարող ես նրանց օգնել, ինչ որ բան առաջարկել։ Այդ ամենը ինձ օգնել է իհարկե, սակայն այս պահին սա ինձ ավելի հարազատ է, դիզայնով զբաղվելը։ Տես, ամեն դեպքում դու ժամանակ առ ժամանակ ներկայանում ես նաև որպես դերասանուհի։ Ինչ է դա քեզ տալիս։ Երեխայից ընդելուց հետո շատ բան է փոխվում ժամանակի առումով, ամբողջովին արդեն տրվում ես իրեն որպես մայր, հա, ապրում ես իրանով, եւ մենք բոլորս էլ գիտենք, որ նկարահանումները դա երևի թե մեր օրվա մեծ մասն են կազմում, կարող ենք մինչև գիշեր մնալ այնտեղ, որը շատ կխանգարի ինձ իհարկե։ Դրա համար ես չեմ նկարահանվում, բացի այդ ինձ այդքան էլ հաճելի չէ այդ ոլորտը։ Եվ ես շատ ուրախ եմ, որ հիմա ունեմ ընտրության հնարավորություն։ Ընտրել թե ոչ, այսինքն ես կարող եմ ընտրել այս պրոյեկտը, ինձ դուր է գալիս, ես ուզում եմ թե ոչ։ Եթե ես ասելիք չունեմ, ոչ մի դրական բան չեմ կարող փոխանցել այդ սցենարով մարդկանց, ես դա չեմ անի։ Տես, բայց դու խոսում ես այն մասին, որ քեզ առանձնապես հաճելի չէ այդ ոլորտը, բայց տարիներ շարունակ դու անկախ նրանից լուրջ կհամարես քո գործունեությունը այդտեղ, թե լուրջ չես համարի, ամեն դեպքում տարիներ շարունակ դու ներկայացել ես որպես դերասանուհի։ Այս դեպքում ի՞նչ ներ քեզ պահում այդ ոլորտում, եթե քեզ հարազատ չէ։ Պրոյեկտները շատ չեն եղել եւ ընդմիջումները մեծ են եղել։ Եթե կլինի ինչ-որ գեղարվեստական ֆիլմ, որը կարող է իմաստ փոխանցել հանդիսատեսին, կամ ինչ-որ սիտքոմ, որը կարող է ժպիտ պարգևել, ես ցիրով կհամաձայնվեմ։ Բայց եթե դա պետք է լինի ուղակի ժամանակը սպանելու համար մարդկանց, ես դա չեմ անի։ Ես չեմ ուզում Երևալ ուղակի Երևալու համար։ Նախկինում արել ես բաներ, որոնք ուղակի սպանել են մարդկանց ժամանակը։ Ես կարծում եմ այո։ Իհարկե, պրոյեկտների մեծամասնությունը այդպես է։ Չունի ասելիք, դաստիարակչական ոչ մի բան չկա, ցավոք սրտի։ Իսկ այս դեպքում նախկինում ի՞նչն էր քեզ մղում ասելու այո պրոյեկտի, որը ըստ քեզ ուղղակի ժամանակ է սպանում։ Ոչ այդքան կայացած լինելը։ Դու դեռ ընտրում ես, դու դեռ ուզում ես հասկանաս, դա քոնն է թե չէ։ Միգուցե դա քեզ դուր գա, չգիտեմ։ Չէ՞ որ ժամանակ առ ժամանակ մենք կարող ենք ինչ-որ բաներ ընտրել, որոնք մեր համար նորություն են։ Եվ միգուցե դա մեզ դուր գա կամ ոչ։ Եվ եթե ես հիմա գտել եմ այն, ինչ ինձ ուրախացնում է, իմ ամուսնու հետ, իսկ ընտանիքի անդամը դա ամենաապահով մարդն է քո կողքին, արդեն էլ այլ բաների մասին չես մտածում։ Այն, ինչ քեզ ուրախացնում է, գտար դիզայնի ոլորտում։ Այո, այդտեղից են ծնվեց White Times-ը մեր հարսանիքից հետո, երբ որ մենք բացեցինք մեր առաջին պրոյեկտը, երբ մեր հարսանիքը որոշեցինք միասին զարդարենք, եւ երևի թե իմ մյուս ուղին այդտեղից սկսվեց։ Հարցանիքներ ենք կազմակերպում, իվենտներ ենք կազմակերպում, անձամբ ես միշտ ձևավորումներին լինում եմ, հաճախորդների հետ շփվում եմ, խոսում եմ, ինչ-որ գեղեցիկ բաներ ենք փորձում իրար առաջարկել, եւ հետո ծնվեցին մյուս պրոյեկտները։ Քեզ նայելիս տպավորություն չի ստեղծվում, որ դու բիզնես մտածողություն ունեցող մարդ ես, ու թվում է, որ ձեր տանը բիզնես մտածողություն ունի Դավիթը, իսկ դու ապահովում ես այդ ամեն ինչի սիրուն մատուցումը։ Իրականում այդպես է։ Այո, իրականում այդպես է։ Ես առհասարակ չեմ կարողանում մարդկանց հետ շատ խիստ լինել, նույնիսկ մեր աշխատակիցների հետ, ճիշտ է, ինչքանով էլ մենք պահպանում ենք այդ ընկերական ընտանեկան մտնոլորտը, քանի որ ցավում ենք մեր բիզնեսի համար, այնուամենայնիվ պահանջում ենք նաև, որպեսզի ամեն ինչ լինի շատ բարձր մակարդակի վրա, սակայն չափից շատ խիստ ես չեմ կարողանում լինել։ Այդտեղ արդեն Դավիթն է խառնվում։ Սովորաբար այդպիսի դեպքեր չեն լինում, որ ինչ-որ անախորժություն լինի, որ պետք է կարիք այսպես խիստ ինչ-որ կարծիք,
Սակայն այդ ամենը պահելը մեր համար շատ կարևոր է, որովհետև շատ ընտանեկան է։ Մենք կարծես թե մի տնից գնանք մյուս տուն։ Այդպեսի մտնոլորտ է այնտեղ։ Աննա, ժամանակի հետ ձեր բիզնեսները դարձան մեկի փոխարեն մի քանիսը եւ դրանք նույնիսկ երկուսը կամ երեքը չեն։ Հիմա արդեն բավականին շատ են։ Ինչպես եկաք դրան ու արդյոք ժամանակին, երբ նոր-նոր էիք սկսում, դու ակնկալում էիր, որ տարիներ հետո այսքան շատ բիզնեսներ եք ունենալու, որովհետեւ դուք ունեք բիզնեսներ Երևանում, Երևանից դուրս։ Վերջերս մեկնեցիք ԱՄՆ եւ մենք դեռ կխոսենք այդ մասին, արդյոք նպատակներ կան նաեւ այնտեղ բիզնես հիմնելու։ Այո, բայց մենք ընդհանրապես չենք պատկերացրել, որ այդպես կլինի։ Ամենակարևորը գիտեք որն է, երբ որ դու ինչ-որ բան ես մատուցում եւ մարդկանց կողմից դա ընդունվում է։ Նրանց խոսքը շատ է ոգեշնչում, երբ որ դու տեսնում ես, որ դու գնահատված ես, երբ որ դու տեսնում ես, որ մարդիկ սպասում են, պահանջում են ավելին, արդեն ինստինկտյան ժամանակը տանում են նրան, որպեսզի ստեղծես էլի զարգանաս, չգիտեմ։ Եվ ինչու՞ չէ, մեր Հայաստանի համար է այդ ամենը արվում։ Թող ամեն ինչ ավելի լավ լինի գնալով։ Ես սիրում եմ Հայաստանը, ես այստեղ շատ եմ սիրում ապրել։ Ճիշտ է, կան շատ բացասական կողմեր, շատ դժվարություններ, բայց այստեղ ինձ շատ հաճելի է։ Մենք մեկնեցինք ԱՄՆ, հավանեցի շատ location-ները, ամեն ինչը շատ սիրուն էր, շատ գեղեցիկ էր, հաճելի էր, շատ ուրախ պահեր ունեցանք անմոռանալի, սակայն ես երբեք չեմ ուզենա այնտեղ ապրել։ Ամենակարևորը իմ երեխայի համար, երբ որ երեխան գնում է դպրոց, ինքը պետք է որոշի իր սեռը։ Դա ինձ համար սրբապղծություն է, դա չի կարա նորմալ լինի, դա արդեն երեխատ վտանգի մեջ է։ Իմ ուղեղի մեջ բաներ կան, որոնք չեն տեղավորվում, դա կապ չունի, ինչքանով եմ արդ զարգացած, դա կապ չունի, մաքսիմալ պետք է ապրես այնտեղ, որտեղ քո երեխան ապահով է։ Ամերիկայում իհարկե ոչ բոլոր նահանգներում է այդպես, բայց այնտեղ ազատությունը շատ է։ Այն ազատությունը չէ, ինչի մասին մենք մտածում ենք, մի ուրիշ ազատություն, որին կարծում եմ, որ մենք կյանքում չենք կարա դրան նորմալ նայենք։ Այնտեղ պարզապես իրականության մեջ է ամենուր է դա, եւ դու չես կարա անընդհատ խիստ լինելով երեխայիդ հետ պահես, դա արդեն օրենքն է այդպես, դու ոչ մի բան չես կարողանալ։ Իհարկե կան թեմաներ, որոնց որ ես ընդհանրապես չեմ ուզում դիպչեմ, չեմ խառնվում, բայց Հայաստանը ես սիրում եմ։ Իսկ ԱՄՆ-ում բիզնես ունենալու մտադրություն ունեք, թե այնտեղ չապրելով չեք կարող այնտեղ բիզնես ծավալել։ Դավիթը շատ է սիրում ստեղծել ամենտեղ ինչ-որ բան, բայց հստակ այդ թեմայի վերաբերյալ ոչ մի բան չենք որոշել։ Իրոք այդպես է, այնպես չէ, չեմ ուզում ճակերտներ բացել կամ հետո ինտրիգ պահել, չէ։ Պարզապես մեզ այստեղ լավ է, եւ շատ ափսոս կլինի այս ամենը թողնել եւ գնալ, որովհետեւ համ շատ էներգիա ենք ներդրել, շատ սեր ենք ներդրել այս ամենի մեջ, եւ ափսոս կլինի, եւ կարծում եմ, որ յուրաքանչյուր պրոյեկտի բիզնեսին պետք է անձամբ դու հետևես, որովհետեւ դու ես սրտացավ այդ ամեն մի փոքր բանի համար, հատկապես երբ նոր գործունեություն ենք ծավալում այստեղ, ավանի բնակիչների համար նորություն կլինի, բացվում է մեր նոր ռեստորանը, որը կլինի իտալական ուղղվածությունով, կարծում եմ, որ շատ լավը կլինի։ Ես վստահ եմ, որտեղ շատ ենք աշխատում այդ թեմայի շուրջ։ Աննա, դու նաև ընթացքում խոսեցիր այն մասին, որ քեզ համար շատ կարևոր է, որ քո երեխան մեծանալով ապահով միջավայրում չլինի նյութապաշտ։ Այ դու ևս մեծացել ես ապահով միջավայրում, քո ծնողները բիզնեսով են զբաղվել եւ բավականին ապահոված են եղել։ Այ քեզ համար որն է եղել սահմանը, որ դու չլինես նյութապաշտ։ Այն, ինչ ինձ համար տհաճ է եղել, օրինակ, երբ որ ես շփվել եմ մի մարդու հետ, ով շեշտել է անընդհատ նյութականը կամ ինչ-որ բրենդային հագուստը, ես չեմ ասում դա վատ է, բայց ով չափից շատ է դրան կարևորություն տվել, դա ինձ համար տհաճ է եղել։ Եվ ես միշտ ասում եմ, վերաբերվիր դիմացինիդ այնպես, ինչ որ կցանկանար, որ քեզ հետ վերաբերվեին։ Նույն լոգիկայով ես դա եմ մտածում, այն, ինչ ինձ համար տհաճ է, ես դա չեմ ցանկանա փոխանցել իմ մալիկին։ Բայց դա արդեն հասուն տարիքում է քո մեջ ձևավորվել, իսկ փոքր տարիքում ինչպես կարողացար ստացվում է դրանել։ Ես նույն ձև եմ եղել, իմ տեսակն է դա։ Ինձ համար կարևոր չի ընդհանրապես, ինչքան էլ որ կողքից թվա, որ միգուցե նշանակություն ունի ինձ համար բրենդային հագուստները եւ այլն եւ այլն, իհարկե հաճելի է, որ պիսի դու միշտ լինես ներկայանալի, նայած ուր ես գնում,
վայրնելը պահանջում այդ ամենը, հա? Սակայն ինձ համար դա չի եղել առաջնային ինչ-որ տենց շատ կարևոր բան։ Իսկ քեզ ոչ հաճախ են ասել, ինչպես դու ես ասում հիմա Կարինկային։ Գիտեք ինչ, ես շատ չեմ պահանջել, որովհետև այն ժամանակ չի եղել այդքան բան։ Այն ժամանակ խանութներում ինչ էր, մենք ծամոնի համար կարող ենք ուրախանալ, մենք շաքարակլորի համար կարող ենք ուրախանալ, չեմ ասում էլ նոր հագուստի համար։ Իսկ հիմա այդ ամենը գայթակղվում է երեխային, կողքով անցնում ենք խանութը, ամեն ինչ կա, ինստինկտիան երեխան պահանջում է, որտեղ իր աչքը տեսնում է, բայց մեր ժամանակով ընտրությունը շատ չի եղել։ Եվ ես մեր համար լավագույն հանգիստը դա գյուղում հանգստանալն էր տատիկի մոտ, իմ մանկությունը շատ ուրախ մանկություն է եղել, ես շատ եմ կարոտում։ Անկեղծ, ես նայում եմ երկնքին, կապուտ երկնքին պատկերացնում եմ, որ ծով է։ Իմ համար ծովը դա անհասանելի բան է եղել միշտ։ Բայց դուք ունեիք ծով գնալու հնարավորություն, չէ՞։ Այդ ժամանակ իմ հայրս Ռուսաստանում էր և եղել են տարիներ, երբ որ մի փոքր առանձնացած ենք եղել, հետո նոր տեղափոխվել ենք հայրիկիս մոտ։ Մանկության տարիներին հագնացել եկել ենք, ասես մի քիչ խառն է եղել։ Այդ միջավայրի փոփոխությունը եւս ինչ որ առումով սթրես է լինում մարդու համար, որովհետեւ անընդհատ նոր միջավայր, սովորի, նոր ընկերներ ձեռք բեր, արդեն այն միջավայրը, որը քեզ հարմարավետ է, քո ընկերներն են, դու դա թողնում ես այստեղ և գնում ես Մոսկվա, նույնը հակառակն է տեղի ունենում։ Ինչպիսին էր այդ էտապը քեզ համար։ Իհարկե այդ փոփոխությունը շատ դժվար է, որովհետև ես 4-7 դպրոց եմ փոխել Ռուսաստանում։ Յուրաքանչյուր փոփոխություն իհարկե դժվար է լինում կյանքում և այդ ադապտանալու շրջանը, քանի որ մթնոլորտն է ուրիշ, մարդիկ են ուրիշ, և այդ ամենը կարող է հոգեբանության վրա շատ ազդել։ Չգիտեմ, ես ուրախ եմ, որ վերջին կետը իմ Հայաստանում էր։ Իսկ որքանով այդ անընդհատ միջավայրի փոփոխությունը բերեց նրան, որ տես հիմա քո կյանքում կան մարդիկ, որոնք քեզ մոտ են, ընդհանուր միջավայրից առանձնանում են, բայց միևնույն է, հա, դու օրինակ չունես շատ ընկերուհիներ, ընտանիքից դուրս չունես շատ մարդիկ, որոնց հետ մտերմություն ես անում, ինչքանով այդ անընդհատ փոփոխությունները բերեցին ու ձևավորեցին Աննայես տեսակը, որ ինքը ընտանիքից դուրս հարազատ միջավայր չի գտնում։ Ես տեսակով եմ այդպես եղել, ես շատ շփվող եմ, մենք էլի ունենք շատ ընկերներ եւ այլն, բայց որ ասեմ, ես շատ սիրում եմ ժամանակ անցնել ընկերուհիների հետ, չէ, մեզ մոտ միշտ ընտանեկան հանդիպումներ են լինում, այսպես ընտանիքներով ենք հավաքվում, արդ երկրերում շատ լավ ընկերներ ունենք, գնում ենք միասին, շատ լավ ժամանակ ենք անցկացնում, շատ վստահելի մարդիկ, այսինքն այն մարդիկ, ում մենք արդեն ունենք, ովքեր մեր կողքին են, նրանք, չգիտեմ, մեզ շատ հարազատ են, մեզ շատ հոգե հարազատ են, այսինքն ընտրված մարդիկ են նրանք, բայց ես հեշտությամբ կարողանում եմ մարդկանց հետ շփվել, հասկանալ, լսել, օգնել, պարզապես երևի թե ես վախենում եմ այն թեմայից, որ կարող եմ մարդու հոգսով ապրել, ես իմ վրա եմ վերցնում այդ հոգսը և ցավում եմ, այդ դրա համար դավիթ է ճանաչում։ Աննա, հետաքրքիր է, երբ մենք խոսում ենք բիզնեսները հիմնելուց, տես խոսեցինք այն մասին, որ դուք 7 տարի միասին էիք, որից հետո միայն ընտանիք կազմեցիք, որովհետև պետք է կայանայիք, նոր ստեղծեիք ձեր ընտանիքը, ու այսպես զրոյից քայլ-քայլ ամեն ինչ ստեղծելու մասին ենք խոսում, բայց թե դու, թե Դավիթը բավականին ապահով ընտանիքում եք մեծացել, այստեղ ընտանեկան աջակցությունից դուք էիք հրաժարվել, թե ընտանեկան աջակցություն չկար ձեր բիզնեսներին։ Չէ, միշտ էլ եղել է, իհարկե, մեզ պետք էր պարզապես կայուն աշխատանք, ընդամենը կայուն աշխատանք, և հետո մենք արդեն կստեղծեինք մեր հետագա կյանքի որակը։ Բայց դուք դա ստեղծեցիք ընտանիքների աջակցությամբ, թե… Այո, իհարկե, ինչու ոչ, մեր ընտանիքներն էլ են աջակցել, որոշ շրջանա եղել, երբ որ նրանք օգնել են, որից հետո մենք արդեն ոտք ենք կանգնել և որոշել ենք, որ միասին պետք է ոգեշնչենք իրար, օգնենք, առաջ գնանք։ Մենք ընթացքում խոսեցինք այն մասին, թե Դավիթը քեզ ինչքանով է ուշ տալիս, բայց կա նաև սրա հակառակ պատկերը, թե դու որքանով ես աջակցում և ուշ տալիս իրեն, լինելով թե կուզ ամենափխրուն մարդկանցից մեկը։ Ամենայն դեպս փորձում եմ, բայց հարցեր կան, որ իմ քննարկելունը չի, այսինքն նա դրսում կարող է ինչ-որ բիզնես քննարկումներ ունենալ այլ տղամարդկանց հետ, որին պարզապես ես չեմ խառնվում, նա թույլ էլ չի տալիս, բայց ինչ ինձանից կախված է, ես փորձում եմ անել դա, ինչքնով է ստացվում, ես չգիտեմ։
Դե իրականում քո աջակցությունը կարող է լինել ուղղակի տանը, խաղա ու սիրուն մտնոլորտ ստեղծելով, այսինքն անպայման չէ դու բոլոր բիզնես հարցերին մասնակցես, այստեղ միմյանց ուշտալում ու ոգեշնչելու մասին եմ խոսում ես։ Այո, իհարկե, կարծում յուրաքանչյուր կնոջ առաքելությունը հենց դա է։ Պարտադիր չէ նա անընդհատ ինչ-որ մի բան անի, հա, գործի մեջ։ Կարևորը պարզապես ոգեշնչի եւ լինի նրա կողքին։ Կնոջից էլ է շատ բան կախված, շատ-շատ բան կախված է կնոջից։ Իսկ դու միշտ հավատացել ես Դավիթին, թե եղել են պահեր, երբ մտածել ես, որ դե չի ստացվի։ Չէ, միշտ հավատացել եմ, որովհետև ես այդ ամենը տեսել եմ, ես ձգտում եմ տեսել։ Չգիտեմ, ոնց, բայց սրտով զգում ես դու այդ մարդուն, չես կարա չզգաս, շփվում ես այդ մարդու հետ, հասկանում ես նրա նախասիրությունները, նպատակները, ինչի մասին է մտածում, ինչ է ուզում անի։ Աննա, Դավիթը նաև որոշակի խստություն ունի։ Մենք մինչև հարցազրույցը մտաբերեցինք ֆոտոշարքը, որ տարիներ առաջ միասին իրականացնում էինք, սկես դպ մի փոքր բացված կուներ, մենք ամեն ինչ անում էինք, որ Դավիթը դա շատ չնկատի։ Այո, իրականում այդ ֆոտոշարքի բեքսթեջը իմ և քեզ համար շատ զվարճալի էր, բայց հետաքրքիր է, դու այդ խստության հետ ինչպես համակերպվեցիր, թե արդեն սովոր էիր դրան և որևէ խնդիր չառաջացավ։ Ինձ դուր է գալիս խստություն, անկեղծ որ ասեմ։ Բացի այդ, երբ որ ես ինչ-որ մի տեղ եմ գնում, օրինակ ինչ-որ միջոցառում է, ես կյանքում բաց գեստով չեմ գնա, երբ որ մթնոլորտի իմը չէ, երբ որ այնտեղ պետք է լինեն անծանոթ մարդիկ։ Ես միայն դա գրում եմ մեր շրջապատում, երբ որ դա իմ միջոցառումն է, կամ ինչ-որ ծովափնյա երկրում, որտեղ որ դա չի դիտվի սխալ։ Պարզապես պետք է իմանաս ուր ես գնում, ինչ մթնոլորտ է, և փորձում ես առիթ չտալ մարդուն յարթային անալու կամ ինչ-որ, չգիտեմ, խոսելու այն խոսակցությունների վերաբերյալ, որոնք որ տահաճեն համ քեզ, համ իրեն։ Դուք ամեն դեպքում հանրային քննարկումների կենտրոնում գտնվող մարդիկ եք, ու ժամանակ առ ժամանակ կարող են լինել նաև բացասական կարծիքներ, թեպետ ձեր հանդեպ մեծ մասամբ կա շատ դրական վերաբերմունք։ Ամեն դեպքում, երբ հանրային քննարկումների կենտրոնում կարող է հայտնվել որևէ թեմա, օրինակ, ես հիշում եմ, դու և Դավիթը համբուրվող լուսանկար էիք հրապարակել, ու այդ լուսանկարը այնքան քննարկումների տեղիք տվեց, ինչ չեմ տեսելու, անկեղծ եմ ասում, հանգստից կարծեմ Մալդիվներից համբուրվող լուսանկար էիք հրապարակել, և այդ մեկնաբանությունները ոչ բոլորն էին ադեկվատ, դրան ինչպես ես վերաբերվում։ Նորմալ է դա, նորմալ է, որ բացասական վերաբերմունք է եղել, ես կարծում եմ, ես համ նայեմ հասկանում, համ նայեմ հասկանում, մեր մասին առհասարակ այդքան շատ նյութեր չեն լինում, ես անկեղծ որ ասեմ, չեմ կարդում, ոչ թե ինչ-որ գիտեմ բացասական է դրա համար, այլ պարզապես ես մտածում եմ, որ կարող է լինել համ նա, համ նա, իմաստ չկա դրա մեջ ընթերցելու, նայելու, եթե ինչ-որ վիրավորանք չի, իսկ մենք առիթներ փորձում ենք չտանք երբեք, շատ համեստ, չգիտեմ, մարդը եթե վատն է տեսնում, ինչ էլ անես, նա միևնույնը վատը խոսելու է։ Բայց հեշտությամբ եկար դրան, որ հաշտվես այն մտքի հետ, որ կարող է լինել և նա, և նա, որովհետև բացասականը միևնույնը տհաճ զգացողությունների առաջացնում։ Շատ չի եղել, երևի դրանից է, կամ ես չեմ բախվել, ես չեմ տեսել երևի, թե այդքան շատ նյութեր չեմ կարդում ես։ Ես իմ դաշտն եմ ստեղծել, որից այն կողմ փորձում եմ այդքան չգնալ։ Աննա մեր զրույցի ընթացքում կարմիր թելով գնում է ընտանեկան հարաբերությունների մասին խոսակցությունը, ու հետաքրքիր է, հա, դու ամեն դեպքում այսպես նրբորեն նշում ես, որ տղամարդը Դավիթն է, ամեն դեպքում որոշում կայացնողը, վերջնական խոսք ասողը Դավիթն է։ Քեզ մոտ լինում են դեպքեր, երբ ներքուստ կատեգորիկ անհամաձայն լինելով իր հետ, միևնույն է, համակերպվում ես իր որոշման հետ, թե գալիս եք որոշակի համաձայնության միևնույն է։ Չէ, այդպես չի լինում, նա հաշվի առնում է իմ կարծիքը, և ամենակարևորը զույգերի մեջ հարգանքն է միմյանց նկատմամբ, որովհետև շատ կարևոր է մյուսի կարծիքը, մյուսի նախասիրությունը, չգիտեմ, իրականում փորձում ենք ավելի շատ մեկս մյուսին երևի ոգևորել, ոչ թե հետ պահել ինչ-որ որոշումից, հա, և այդպես չի լինում։ Հիմնականում երևի թե գալիս ենք մի ընդհանուր գաղափարի։ Ուզում եմ խոսել նաև այդ բիզնես հարաբերությունների մասին, տարիներ առաջ դուք սկսեցիք համագործակցություն Սարգիսի և Մանոյի հետ,
Եվ այդ համագործակցությունը կարճ ժամանակ անց դադարեց։ Այստեղ սկսվեցին խոսակցություններ, որ Դավիթ Աննա եւ Սարգիս Մանոս զույգերի միջև եղել է խնդիր։ Խոսակցությունները շատ ավելի խորացան, երբ դուք գնացիք Միացյալ Նահանգներ, բայց կարծես թե հանդիպում չունեցաք Սարգսի եւ Մանոյի հետ։ Մենք մեր կապը մինչ այսօր ունենք, այնպես խոսակցությունները չեմ հասկանում որտեղից են առաջանում։ Ինչու՞ չստացվեց տեսնել նրանց, որովհետեւ հենց նույն օրը մեկնում էր Միացյալ Նահանգներ Մանոյի մայրիկը։ Մանոյի մայրիկի հետ էլ մենք շատ մոտ ենք, որովհետև սովորաբար ես դայակների ընդհանրապես չեմ վստահում, բայց Մանոյի մայրիկին շատ է օգնում Կարինայի հարցում։ Նա սրտանց շատ սիրում է Կարինային և եղել են ժամանակներ, երբ որ Կարինայի հարցում նա օգնել է, պահել է մի քանի ժամ, երբ որ ես ինչ-որ աշխատանքի մեջ եմ եղել։ Եվ երբ որ Միացյալ Նահանգներ մենք մեկնեցինք նույն օրը, նա արդեն խառներ լինելու իր մայրիկով և ես չէի ուզենա նրան անհանգստացնել, մտնել նրանց հարաբերությունների մեջ, չէ որ այդքան ժամանակ չեն տեսել, կարոտած կլինեն, խոսելու շատ թեմաներ կլինեն միմյանց հետ։ Եվ մենք Լոս Անջելեսում մնացինք 2 օր։ Մենք ենք այդպես որոշել, որպեսզի շատ տեղեր հասցնենք, գնայինք ուրիշ նահանգներ և այլն, ուրիշ երկրներ նույնիսկ։ Միայն դա է պատճառ եղել, մենք 2 օր ենք եղել, ես նույնիսկ իմ բարեկամների հետ չեմ հասցրել հանդիպել։ Իսկ ի՞նչն էր պատճառը, որ ժամանակին ձեր բիզնես համագործակցությունը չստացվեց։ Մեր համագործակցություն չէր։ Ես նկարահանվեցի ԱԿԱ ֆիլմում, որտեղ որ Սարգիս ուներ իր մեծ դերը։ Նրանք առաջարկեցին և այդպես ստեղծվեց մեր հարաբերությունները։ Բիզնես համագործակցություն չի եղել ընդհանրապես, պարզապես այդ ֆիլմն է երևի թե մեզ կապել։ Միգուցե ոգևորված ինչ-որ թեմաներից ուզենայինք խոսայինք, միասին մի բան ստեղծելու և այլն և այլն, բայց քանի որ մարդկանց կյանքը դասավորվեց այնպես, որ նրանք գնացին Ամերիկայի Միացյալ Նահանգներ, դա չի նշանակում, որ մենք պետք է վիճված լինենք կամ ինչ-որ բան։ 20 տարեկանում դու մի շարք երազանքներ ունեիր, որոնք այսօր հավանաբար արդեն իրականություն են դարձել։ Այ հետաքրքիրը, հիմա ինչ երազանքներ ունես։ Ես կարծում եմ, որ մարդ պետք է վայելի իր ամեն պահը։ Այն ինչ երազանքներ ունեցել եմ, արդեն կատարվել են, նոր երևի ինչ-որ նպատակներ են, խաղաղությունն է։ Տեսեք, երջանկությունը ամեն մեկի համար մի բան է նշանակում և այն շատ հասարակ բաներից է բաղկացած։ Ես ուզում եմ, որ իմ ընտանիքը լինի առողջ, իմ ծնողները լինեն առողջ, իմ կողքին, և ուզում եմ պարզապես Աստված ոնց կա, այդպես էլ պահի, ավելի բան ես չեմ ուզում։ Մնացած արդեն մեզանից է կախված, թե ինչ կլինի հետագայում, ժամանակը ցույց կտա, բայց այս պահին թող այսպես մնա։ Բոլորիս երևի թե նպատակը հիմա մեկն է, որ երբեք պատերազմ չլինի, այդ թեման չես կարող շոշափել, որովհետև մեր ամեն ինչը կախված է միայն դրա հետ, թե ոնց կլինի։ Աչքիդ ոչ մի բան չի գալիս այդ պահին։ Եվ ամենակարևորը, որ մենք ապրենք ապահով երկրում։ Դու նաև ընթացքում առանձնակի քնքշանքով բնականաբար խոսում ես մայրության մասին ու երեխայի ձեր կյանքը լիարժեք փոխելու մասին։ Հետաքրքիր է, մտածում ես երկրորդ, երրորդ երեխան ունենալու մասին, թե բազմազավակ մայրիկի կարգավիճակում քեզ չես տեսնում։ Տեսնում եմ, իրականում Դավիթ ասում է, 4-ից պակաս չպետք է լինի, ես չգիտեմ երբ եմ հասցնել։ Ասում եմ, որ իրական երջանկությունը դա հարստությունը հենց երեխաների մեջ է։ Պարզապես ես չեմ շտապում, որովհետև երեխաները պետք է վայելեն լիարժեք սեր։ Այս պահին իմ ամբողջ սերը, ուշադրությունը ուղված է Կարինային, և ես մտածում եմ, որ գոյություն ունի մի տարիք երեխայի, որ նա ամբողջովին դա պետք է վայելի, գոնե մինչև 3 տարեկանը անպայման, որովհետև անուշադրության մատնել նրան, իսկ եթե երկրորդ թեղավ, արդեն ինստինքյան նա երկրորդ պլան է անցնում, ժամանակի առումով չես հասցնում, դա մի փոքր կարող է ստրեսային լինել։ Եվ ես կարծում եմ, որ ամեն ինչ ունի իր ժամանակը։ Բացի այդ, քանի որ մայրս այս պահին իմ կողքին չի, Ռուսաստանում է նա, ամեն պահին չէ, որ ես օգնող ունեմ, այդ իսկ պատճառով պատասխանատվությունը շատ-շատ մեծ է, դժվարությունները մեծ են, պետք է լիարժեք փոխանցեմ այն, ինչ կարող եմ այս կյանքի ետապում, նոր մտածել մյուսի մասին։ Հիմա փաստորեն Մանոյի մայրիկն էլ այստեղ չէ, որ քեզ այդքան օգնում էր, ինչպես ես կարողանում ես դեպքում համատեղել աշխատանքը և Կարինայի խնամքը, ու արդյոք ամեն դեպքում մտածում ես դայակի դիմելու մասին։ Դայակի դիմելու մասին չեմ մտածում,
կան բաներ, որ մայրը պետք է անի, ինչքան էլ որ դժվար չլինի։ Ես նաև չեմ ընդունում, երբ որ երեխան ծնվում է դեռ շատ փոքրիկ է, մայրը, եթե կարող է իրեն թույլ տալ չաշխատել մնալ երեխայի հետ, այդ պարտականությունը ինքանել, նա շատ արագ դուրս է գալիս աշխատանքի։ Ուրիշ բան, երբ որ դու դրթված ես եւ ստիպված ես այդ ամենը անել, որովհետեւ երեխային պետք է մայրական ուշադրությունը եւ սերը, դա անփոխարինելի է։ Իհարկե տատիկ-պապիկները, դրանք մի ուրիշ հարստություն են, երջանկություն են, երբ որ քո կողքին են։ Եվ շատ օգնում է մանկապարտեզը։ Մինչև 5:30-ը կային են մնում այնտեղ, ես իմ գործը հասցնում եմ այդ ժամանակ անել, դա գնում եմ նրա ետևից։ Բալիկի ծնդից հետո շատ հաճախ կանայք դիմում են արագ աշխատանքի անցնելու, նաև հետ ծննդաբերական սթրեսի մեջ չընկնելու համար, առօրյայի փոփոխությունից նաև սթրեսի մեջ չընկնելու համար։ Քեզ մոտ ինչպես եղավ այդ էտապը, դու ստրես ունեցար, թե ոչ։ Ինձ մոտ այնքան սահուն էր այդ էտապը, ես չնկատեցի։ Ճիշտ ասած, ինձ համար ստրեսային էր այդ շրջանը, քանի որ դա հենց կորոնայի տարին էր, 2020 թվականը շատ դժվար, պատերազմը մի կողմից շատ դժվար էր, բայց ամենքեր փորձել ենք հաղթահարել, որտեվ այդ ժամանակ ոչ մեկի համար հեշտ չէր։ Ամեն մեկը երևի թե իր համար ընտրում է ճիշտ ստրեսից դուրս գալու ճանապարհը, ամեն մեկի մոտ մի ձև է դա։ Քեզ համար ո՞րն է դա։ Բնության հետ շատ շփվել է, կենդանիների հետ շատ շփվել է, ես շատ եմ շփվում կենդանիների հետ։ Ես չեք պատկերացնի, ոնց եմ ուրախանում երջանկանում կենդանիների հետ շփումից։ Եվ ես համարում եմ այն օրը կորած, երբ որ ես ինձ անպիտան եմ զգում, երբ որ ես չեմ օգնում ինչ-որ մի շնչավոր էակին, կլինի դա կենդանի, կլինի դա ինչ-որ, չգիտեմ, բալիկի, պարզապես բարեգործություններով սխալ է կիսվել, որովհետև դա շատ մարդու մոտ կարող է ցուցադրական ինչ-որ կարծիք առաջացնել դեպի քո անձի նկատմամբ, հա, բայց ես փորձում եմ ցույց տալ այն, ինչը հասանելի է բոլորի համար։ Յուրաքանչյուր մարդ իր կերածի ավելցուկը, օրինակ, կարող է կիսվել կենթանու հետ, դրանից վատ հաստատ չի լինի, եւ եթե դու դա անում ես մաքուր սրտով, բարի ձևով, չի կարա կենթանին կծի, որովհետև գոյություն ունի մի հատ բարի էներգիա, որը այդ պահին այդտեղ տիրում է։ Աննա, շնորհակալ եմ շատ մեր այսօրվա անմիջական ու անկեղծ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, Ամալիա ջան։ Հուսով եմ չեղան կետեր, որոնք քեզ ցավ պատճառեցին։ Չէ, ընդհանրապես, պարզապես հիշողություններ էին, որոնք որ մի փոքր սենց տակնու վրա արեցին ներսս, բայց շատ լավ է, ինչու ոչ, պետք է նաև դրա մասին խոսվի։ Եվ տեսնել, թե ինչպես այդ հիշողությունները նաև ձևավորեցին այսօրվա հնային։ Այո։ Դե ինչ, հետևեք Life Room-ին, բաժանորդագրվեք YouTube-ի Մալիկին, որպեսզի պատճ թողնեք մեր թողարկումները։